Բարև ձեզ բոլորիդ, ստեղ ոնց որ հարցեր ունենք միանգամից, Ալբերտ։ At the logistic regression image, bench size ինչի համար է? Page size-ը, gradient descent-ը անելու ժամանակ, օրինակ, այդ կարանք անենք օգտագործելով մեր ամբողջ տատան, կամ կարանք անենք stochastic gradient descent, որը ենթադրում է, որ մենք ամեն իտերացիայի ժամանակ օգտագործում ենք մեր տվյալներից ինչ-որ մի հատ patch, այսինքն ինչ-որ մի հատ փոքր մասը։ Այսինքն այդ patch size-ը, եթե մենք դնենք օրինակ 32, այդ նշանակում է, որ մենք ամեն իտերացիայի ժամանակ օգտագործում ենք մեր տվյալներից 32 հատ տվյալ ու դրա հիման վրա ենք կատարում այդ gradient descent-ի գործողությունը, gradient-ի հակառակողությամբ գնալ եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ page size-ը, դա ցույց տալիս է, քանի հատ տվյալ ենք վերցնում, էլի։ Ահա մեկ էլ այդ որ data մենք պիտի քաշեինք հատուկ դրա համար, ես որ քաշում եի, ինքը նկարներ էր քաշում, երաչափ զանգվածներ, այդ տենց պիտի լինի։ Բանի այդի տվել եմ ես այդ amnesty-ի վրա, չէ՞ որ փորձեր անեիք։ Հա։ Այդի ենթադրվում է, որ պետքա collab-ի մեջ եղած data-ն օգտագործեիք, որը մենք ոնց որ միջով էս արդեն լիքը օգտագործել ենք, էլի։ Լավ, շնորհակալ։ Sample data folder-ի մեջ այն կլինում։ Հա, լավ, շնորհակալություն։ Ոնց որ էլ արդ չկա։ Ենթադրում եմ։ Ուրեմն շարունակում ենք մեր լեկցիաները, այսօր խոսալու ենք boosting մեթոդների մասին, որոնք էլի անսամբլ մեթոդներ են։ Նախ մինչև էս ինչ ենք սովորել, դե կլասիֆիկացիայից սկսել ենք, տարբեր ալգորիթմներ ենք սովորել, հետո անսամբլ մեթոդներ, ասենց 3 տիպի կարելի ասել, էլի։ Անսամբլ մեթոդների հետ ենք ծանոթացել, հետո ռեգրեսիոն մեթոդների հետ ենք ծանոթացել, վերջի դասի ժամանակ նաև սովորեցինք, թե ինչ մետրիկաներ կան ընդհանրապես կլասիֆիկացիայի կլասիֆայերների որակը ոնց որ հասկանալու համար։ Ու այսօրվա դասին մենք այս ցանկը կավելացնենք անսամբլ մեթոդների, կսովորենք boosting այդ տեսակի անսամբլների մասին, որոնք շատ ոնց որ կիրառվող են ու տենց հայտնի են, էլի։ Ուրեմն նախ կհասկանանք boosting-ը ինչ է, հետո իրա երկու ոնց որ շատ հայտնի տեսակների մասին խոսենք, մեկը ADA boost ալգորիթմն է, մյուսն էլ gradient boosting ալգորիթմն է։ Նախ boosting-ը հասկանանք ինչ բան է։ Ուրեմն էլի մենք ունենք մեկից ավել մոդելներ, որոնց հիման վրա ուզում ենք ինչ-որ խնդիր լուծել, կլինի կլասիֆիկացիա, կլինի ռեգրեսիա, բայց սկզբից հենց ոնց որ կլասիֆիկացիայի կոնտեքստում կխոսանք, հետո այս երկու ալգորիթմներն էլ կասեմ, թե ոնց են կիրառվում թե կլասիֆիկացիայի ու թե ռեգրեսիայի խնդիրներ լուծելու համար։ Նախ ենթադրում ենք ունենք M hat մոդելներ, յուրաքանչյուրը ունի նույնանման ինչ-որ error rate, ու էլի օգտագործում ենք այդ բոլորի կանխատեսումների մեծամասնությունը որպես ensemble-ի prediction։ Այս մոտեցումը ոնց որ այդ ընդհանուր ensemble-ների մասին, որ խոսում ենք, սենց ենք ներկայացնում, էլի մեր ենթադրությունները ի սկզբանե տենց էին լինում։ Հիմնվեցինք մի հատ ենթադրության վրա, որ ու տենց տեսականորեն ստուգեցինք, համոզվեցինք, որ եթե այդ մոդելները իրարից անկախ են լինում, այդ դեպքում ոնց որ ամենալավ բանն է լինում, էլի, մոտեցումն է լինում, ու այդ դեպքում ինչքան շատացնում ենք մեր այդ մոդելները, այդքան լավանում է ընդհանուր ensemble-ի արդյունքը, բայց իրականում էսի ամենալավ մոտեցումը չի այդ ensemble մեթոդները, էլի, հնարավոր է ինչ որ ուրիշ մոտեցում ցուցաբերել ու էլի ոնց որ լավ արդյունք ստանալ մի քանի մոդելներից կախված։ Այս boosting-ի հենց միտքը հետևյալն է, որ ամեն մոդելը, M hat մոդել ունենք մեր ensemble-ի մեջ, ամեն հաջորդ մոդելը փորձում է ուղղել իրանից առաջ եղած մոդելների սխալները։
Իսկան մի հատիկ մոդել ինչ որ սխալ է անում, դրանից հետո հաջորդ մոդելը փորձում է լուծի նախորդ մոդելի կամ մոդելների կատարած սխալները, ու դրանից ինչքան գնում ենք, այսինքն ինչքան շատ մոդելներ ենք վերցնում, այդքան վերջում արդեն այդ մեր անսամբլը ավելի ենթադրում է, որ ավելի քիչ սխալներ է ունենալու։ Ու այս մտքի վրա էլ հենց հիմնված է այդ բուստինգ գաղափարը։ Boosting-ին մենք երկու տեսակի ալգորիթմ կծանոթանանք այսօր, boosting-ի համար մեկ adaboost-ը, մյուսը gradient boosting-ն է։ Հիմա adaboost-ը ինչի մասին է ընդհանրապես։ Ինքը boosting ալգորիթմը, որտեղ ամեն մի մոդելը ուղղում է նախորդ մոդելների կատարած սխալը։ Օրինակ, պատկերացրեք, sense տվյալներ ունենք, ցույց օրինակի համար sense պարզ բան ենք դիտարկում, երկչափ տվյալներ են, մեկը համապատասխանում է plus label-ին, մյուսը համապատասխանում է minus label-ին։ Մեր նպատակն է այս խնդիրը լուծել adaboost-ի միջոցով։ Ինչ է կատարվում։ Օգտագործում ենք decision tree algorithm, ուղղակի ոնց որ մի խորությամբ ծառ ենք օգտագործում։ Այսինքն, եթե հիշում եք, երբ որ մենք decision tree-ն անցնում ենք, ասացինք, որ եթե ընդամենը միատիկ split ենք կատարում, միատիկ throw, այդ դեպքում է ծառի անունը դնում ենք decision stump, կամ հայերեն decision կոճղ, որոշման կոճղ։ Այսինքն մենք ընդամենը միատիկ split ենք կատարում, իհարկե կարելի է ոնց որ այս մոտեցումը փոխարինել, բայց հիմնականում օգտագործվում է decision stump որպես անհատական մոդել ensemble-ի մեջ։ Նախ մի հատ decision stump որ օգտագործում ենք, ասենց ինչ որ բան ենք ստանում, այս գծից S կոմ plus-ն classifier-ում, գծից S կոմ աճ որպես minus են classifier-ում, ու այդտեղ որոշակի սխալներ է թույլ տալիս S classifier-ը։ Հիմա հաջորդ մոդելը, այսի առաջին մոդելն էր մեր ensemble-ի մեջ, հաջորդ մոդելը նախ S որ այն տվյալները, որոնք սխալ են classify արվել, դրանց համապատասխան որոշակի կշիռներ են տրվում, որոնք որ սխալ են կլասիֆայվել, դրանց կշիռները ավելի մեծ են տրվում, իսկ այն տվյալները, որոնք ճիշտ են կլասիֆայ արվել, այսինքն այս պլյուսները, այս մինուսները, դրանց համապատասխան կշիռները ավելի փոքրանում են։ Ոնց որ ի սկզբանե մենք հավասարաչափ կշիռներ ենք տալի ամեն մի տվյալին, ու հետո արդեն հաջորդ քայլին այդ կշիռները թարմացնում ենք նենց, որ այն տվյալները, որոնք որ սխալ էին կլասիֆիկարվել, իրենց կշիռները ավելի մեծ լինի, այսինքն հետագայում այդ տվյալների վրա ավելի շատ ուշադրություն դարձնենք, քան այն տվյալների վրա, որոնք արդեն իսկ ճիշտ են կլասիֆայ արվել։ Ոնց որ այս նկարի մեջ արված է այս տվյալները, որ ասած ավելի մեծ ասած է, այդ իմաստն ունի։ Ու հետո այդ կշիռները տալուց հետո մյուս մոդելը, որ օգտագործում ենք, հենց փորձում է այս տվյալները classify անի, ու քանի որ այս տվյալների կշիռները ավելի մեծ է, ոնց որ շեշտը դրվում է նենց անել, որ այս տվյալները ճիշտ classify արվեն։ Այսինքն հաջորդ մոդելը սենց ինչ որ մի հատ բան կվերադարձնի, օրինակ նենց որ այս տվյալները ճիշտ են դասակարգվե, բայց ամեն դեպքում էլի ինչ որ սխալներ աստեղ լինում, եթե ես գծից աճ մինուսներն են, ես գծից ծախ պլյուսներն են, ստեղ ես տվյալները էլի սխալ են պրիդիկտարվում, ու հաջորդ քայլում էլի թարմացվում են այդ ամեն մի տվյալին համապատասխան կշիռները, այսինքն ես պլյուսները իրենց համապատասխան կշիռները փոքրանում են մի քիչ, ես սրանք, որ ամեն մի քայլում ճիշտ էին պրիդիկտարվը, մի բան էլի նվազում է, իսկ ես մինուսներին համապատասխանները մեծանում են։ Ու էլի մի հատ նորից մի հատ մոդել ենք տրեյնանում այդ ստացված տվյալների վրա, արդյունքում ինչ ենք ստանում, այս երեք օրինակ մոդելները համախմբելով մենք ստանում ենք ensemble մոդել, որը արդեն բոլոր տվյալները մեր training data-ի մեջ ճիշտ է պրեդիկտանում, այսինքն ինքը իր մեջ պարունակում է այս classifier-ը այս տվյալների համար, այս երրորդ classifier-ըս վերևի ինգած տվյալները ճիշտ classify անելու համար, ու այս երրորդ classifier-ըս երկու կետը ճիշտ classify անելու համար, ու արդյունքում է decision boundary-ն այս սաս մի բանն է լինում, որի արդյունքում կարողանում ենք մեր խնդիրը լավ լուծել։
Հիմա այս ընդհանուր sense անառնաս պարս բաններ գաղափարն է այս adaptive algorithm-ի, այստեղ խոսում է այդ կշիռների մասին իրանց ու ասվում է, որ adaptive-ի ժամանակ ամեն անատական մոդելը իրանից ներկայացնում է մի հատ թույլ մոդել։ Թույլ մոդել ասելով հասկանում ենք այս մի հատ մոդել, որը պատահական գուշակություն անելուց, այսինքն random guessing-ից մի քիչ ավելի լավն է։ Այսինքն եթե օրինակ binary classification-ի խնդիր ունենք, թույլ մոդելը կլինի այն, որ օրինակ 0.5-ից մի քիչ բարձր accuracy-ա ունենում այդ տվյալների վրա։ Ու թույլ մոդելի օրինակը հենց այդ decision stamp-ը։ Decision stamp-ը ինքն հիմնականում օգտագործում է այս adaptive-ի հետ։ Այս որ նկարագրում եի, դրանք decision stamp-երը։ Այսքանի հետ կապված հարց կա, միջով որ կանցնենք մաթեմատիկական նկարագրությանը։ Ռաֆի, առաջին քայլից հետո մեծ կշիռներով պլյուսները իրանց ձերկվեցին, իրանց նախկին կշիռները, թե ուղղակի փոքրացավ առաջին քայլից հետո, հա, այստեղ նկատի ունես, դա որ փոքրները մեծ էին, հետո իրանց արժեքները լիճնումա այս քայլում նկատի ունես, հա, հա, հենց ոնց որ կան հենց իրանք ճիշտ են բանալվում, կանխատեսվում, արդեն իրանց համապատասխան կշիռները մյուս քայլում իջնում են։ Կամ մենք ամեն քայլին բոլոր տվյալների կշիռները թարմացնում ենք, կախված նրանից, թե իրանք այդ փուլում ճիշտ են դասակարգվել, թե չէ։ Եթե նկատես ես, եթե նկատես ես նկարների վրա էլ, օրինակ S կետը բոլոր կլասիֆայերների համար ճիշտ է բանալ դասակարգվել, դրա համար գնալով փոքրացել է, ասել աս դառել ես ասում եմ փոքր բան։ Ուրիշ հարց, հարցեր, Վարդան։ Այդ իմաստը ո՞րն է, այդպես որ random guessing-ի դեթավանը մի քիչ ավելի լավ աշխատող մոդել վերցնի։ Տեսականորեն դա ինձ է բացատրվում, որ եթե մեր մոտ ամեն մի մոդելը պատահականից մի քիչ լավ լինի, ապա արդյունքում այդ իրանց ensemble-ը էլի բան կլինի, պատահականից էլի լավը կլինի, դա ինձ ամենա թույլ ենթադրություն չէ, էլի պահանջն է, էլի որ մենք ուզում ենք ունենալ մեր մոդելի վրա, ու ոնց որ հենց այդ այլ, եթե ամեն մեկը լինեն անը թույլ մոդելներ, ապա վերջում գոնե այդ ensemble-ը մեզ կապահովի 50%-ից բարձր accuracy օրինակ, էլի ամբողջ տվյալների վրա, գոնե այդքան, ասենք ասեմ։ Նախ շարունակեմ, հետո եթե լի հարցերն ենք քննարկենք։ Ուրեմն դա իր անունը նախ ինչից է առաջանում, adaptive-ը երկու բառից է կազմված, adaptive boosting, այսինքն ադապտացվող, հարմարվող boosting, իսկ ամեն մի հաջորդ մոդելը ոնց որ հարմարվում է, ասենց ասած, ամեն հաջորդ քայլին այդ մեր ensemble-ը ադապտացվում է դրանից առաջ եղած մոդելների տված արդյունքների հիման վրա։ Ամենավերջում մեր այդ ստացած մոդելը, որը ոնց որ կանվանենք մենք լավագույն մոդել, ինքը լինում է ամեն մի փուլի ընթացքում օգտագործած թույլ մոդելների կշռավորված գումար։ Սա ավելի բարձ կլինի, ինչ նկատի ունեմ ես ասելով, ոնց որ առաջի քայլում հենց ոչ մի բան չունենք, ensemble չունենք, սովորացնում ենք մի հատ մոդել, հետո հաջորդ քայլում երկրորդ մոդելը սովորելուց ուզում ենք դենց անենք, որ նախորդ մոդելի սխալները ուղղվեն, դրա համար ստեղ ներմուծվում է այդ ամեն մի տվյալին համապատասխան ինչ-որ կշիռ, այդ գաղափարն է ներմուծվում, ու ոնց որ ասեցի, արդեն հաջորդ մոդելը փորձում է, մենք ստիպում ենք այդ մոդելին, որպեսզի նախկինում արված սխալները ինքը ճիշտ անի, ուղի, ու այս process-ը շարունակվում է, քանի հատ ոնց որ մոդել, որ ուզում ենք ունենալ մեր ensemble-ի մեջ, այդքան անգամ, այդքան հատ։ Ընդհանուր ալգորիթմը, այդ pseudo ալգորիթմը հետևյալ կերպ ենք ներկայացնում, թե մեր մոտ input-ը ինչ-որ training data-ա, տեյով նշանակած, ensemble-ի չափ, այսինքն մոդելների քանակը տեյով նշանակած, learning ալգորիթմը, որը ոնց որ մեր դեպքում հիմնականում լինում է այդ decision stamp-ը, այո նշանակած, արդյունքում ստանում ենք մի հատ կշռավորված ensemble, ինչ-որ մոդելների ensemble։ Իսկ ամենաառաջի քայլում ալգորիթմի բոլոր տվյալների կշիռները հավասարաչափ ենք սահմանում,
Այսինքն ամեն մի տվյալ ունենում է մեկը բաժանած ընդհանուր տվյալների քանակ կշիռը։ Նորմավորված կշիռներ են ունենում ու այդտեղ սկսում ենք արդեն իտերացիաները։ Այստեղ ցիկլը ֆորում ենք մեր մոդելների վրայով, ամեն մի մոդելը վերցրեցինք, առաջին մոդելը վերցրեցինք, աշխատացնում ենք իրան, train ենք անում իրան մեր այդ տվյալների վրա, ամենասկզբի քայլում դե բոլոր տվյալների կշիռները նույնն է։ Ստանում ենք մի հատ մոդել, հետո հաշվում ենք weighted error ասվածը, կշռավորված սխալ։ Մեզ կշռավորված սխալը ինչ է իրանից ներկայացնում։ Գումար ամբողջ տվյալների վրայով, սկզբնական դե կշիռները կամ այդ պահին եղած կշիռներ, անգամ արդյոք ճիշտ էր այդ prediction-ը մեր մոդելի կողմից, մոդելը ստեղ նշանակում ենք age-ով, այդ թույլ մոդելն է։ Եթե ճիշտ է, այս in indicator-ն է, էլի, այսինքն indicator մոդելի արդյունքը հավասար է իրական արդյունքին, հավասար չէ։ Այսինքն եթե հավասար չէ, 1-ը լինում, եթե հավասար է, 0-ը լինում։ Այսինքն ես, քանի որ error-ի մասն է խոսքը գնում, սխալի մասն է գնում, ստեղ մենք ոնց որ հաշվում ենք բաների քանակը, այդ սխալ մեր մոդելի կողմից սխալ predict դարածների քանակն ենք հաշվում, ոչ թե քանակն ենք հաշվում, այլ այդ իրանց կշիռներն ենք գումարում։ Ամեն տվյալի համար այս գործողությունը որանում ենք, գումարում ենք սխալ դասակարգված տվյալներին համապատասխան կշիռները։ Ու այդ ստացվածը epsilon t-ով ենք նշանակում, t մոդելի համար եղած կշռավորված սխալն է։ Հետո ստուգում ենք, եթե այդ կշռավորված սխալը ինքը լինում է 0.5-ից մեծ, այդ դեպքում լավ է դա մեր համար։ Այո, հակառակը, եթե սխալը լինում է 0.5-ից մեծ, դա վատ է մեր համար։ Այսինքն մենք ուզում ենք, որ accuracy-ն կեսից շատ լինի, ու դրա համար, երբ որ բանը լինում, սխալը 0.5-ից մեծ է լինում, այդ դեպքում այս կոնկրետ այս նկարի մեջ, որ ցուցատված է ալգորիթմը, ստեղ ուզում է, որ մենք բան անենք, անցնենք հաջորդ մոդելին, այսինքն անտեսենք այդ կոնկրետ այդ մոդելը։ Ոնց որ ստեղ այդ մոդելից անցնում ենք, ստե բրեյքինգ անում, ցիկլից դուրս են գալի, անցնում ենք հաջորդ մոդելին, բայց կարելի է այս փուլում ուրիշ մոտեցում ցույց տալ։ Հեսա դրա մասին կփորձենք մտածել ոնց կարելի անել, բայց մի հատ նախ ասեմ, որ այն ինչ որ ներկայացնում եմ, խոսքը գնում է binary classification-ի մասին, ես մոռացա այդին նշեմ, ու ոնց որ ենթադրվում է, որ մեր label-ները encoded են արված որպես +1 -1, ոնց որ SVM-ի դեպքում էինք անում, էլի, այսինքն այս ամեն ինչը որստեղ ներկայացված է, y-ների մասին որ խոսում ենք, նկատի ունենք, որ իրենք +1 են կամ -1 են, ու այս adaptive-ը ի սկզբանե հենց binary կլասիֆիկացիայի համար ուրեմն ստեղծվել։ Հիմա նախ այս պահի վրա մի հատ ուշադրություններս կենտրոնացնենք։ Մենք ստեղ ասում ենք, եթե այդ մոդելը թույլ մոդել չի, այսինքն եթե ինքը գոնե 0.5 accuracy չի ապահովում, ուրեմն դա անտեսենք։ Բայց կարելի է ստեղ մի հատ ուրիշ բան անել։ Օրինակ, ի՞նչ է կարծում, ի՞նչ կարող ենք այդ մոդելի հետ, որպեսզի իրան չանտեսենք, այլ ինչ որ փոփոխենք իրան, ոնց որ այս պայմանը բավարարվի։ Եթե հարցը բարձր, ասեք նորից կկրկնեմ։ Օրինակ Արման, ի՞նչ ես կարծում։ Ես ո՞մա կարելի է լրիվ հակառակ պատասխանները տալ, այսինքն որին ասելա ճիշտ ասենք, որին ասելա 1 ասենք -1։ Հիմա դա մեր մոտ binary classification-ա է, եթե ինքը խոսքի, չգիտեմ, այն short տվյալների label-ները տվե, բայց արդյունքում այդ ստացվածը 0.5-ից մեծ է եղել error-ը, նշանակում է, եթե մենք այդ label-ները շրջենք, այսինքն որին որ ինքը 1 է տվել, մենք ասենք, որ ինքը տա -1 label, այդ դեպքում արդեն մենք եթե ունեցել ենք 60% սխալանք, կունենանք 40% սխալանք, ու արդյունքում ոնց որ այս պայմանի տակ չենք մտնի։ Այսինքն այն դեպքում, երբ որ մեր այդ սխալը լինում է 0.5-ից մեծ, այդ դեպքում ես if-ի տակ ուղղակի կարանք այդ մոդելի predict տարածները շրջենք, հակառակ բաները predict անի, այդ դեպքում ես խնդիրը չենք ունենա։
մենք երբ որ գործնականին այդ դուք, այսինքն որ իմպլեմենտ անեք այդ բան ալգորիթմը, մենք տենց կանենք, էլի։ Այս դեպքը ոչ թե այդտեղ break կանենք ալգորիթմը, այլ կշրջենք ուղղակի այդ label-ները։ Pool-ն էլ որ անցնում ենք, արդեն պետքա մենք բան ունենք, թարմացնենք մեր կշիռները։ Այդ կշիռները թարմացնելու համար sense մի հատ բան ենք ներմուծում, նախ ալֆաներ ենք ներմուծում ամեն մոդելի համար, որոնք ամենավերջում ծառայելու են որպես մեր մոդելների կշիռներ։ Այսինքն անսամբլների մեջ որ ասում ենք կարա կշիռը մեր անսամբլը լինի կշիռված բանը, կշխավորված անսամբլ լինի, ամեն մի մոդելը ունենա իր համապատասխան կշիռը, ստեղ էս ալֆան այդ տերն է տանելու, ալֆա տեն այդ տերորդ մոդելի կշիռն է լինելու վերջնական մոդելում։ Ու այդ ալֆա տեն ստացվում է սենց բանաձևով 1/3 լոգարիթ 1 մինուս էպսիլոն տ բաժանած էպսիլոն տ, էս էպսիլոն տենը, ինչ որ ստեղ ստացել ենք, ու իր անունը դրվել է որպես մոդելի confidence, այսինքն մոդելի վստահություն կամ կշիռ։ Թե ոնց է այս բանաձևը ստանում, դա մենք այսօր դուրս կբերենք։ Այս քայլից հետո արդեն գտնում ենք ամեն մի տվյալի կշիռը, այսինքն թարմացնում ենք մեր տվյալների կշիռները այս բանաձևով։ Ամեն մի հաջորդ մոդելի համար, T+1 մոդելի համար մեր երրորդ տվյալի կշիռը լինելու է սենց նախորդ կշիռ անգամ E-ի մինուս ալֆա, ալֆա T, այս ալֆա T անգամ Y-ի ու մոդելի predict տարածը։ Սենց update ենք անում մեր կշիռները, ու իրականում եթե նայեք, այն դեպքում երբ որ բանը ճիշտ է predict արվի, այսինքն Y-ին օրինակ 1-ը նույն նշանն ունեն Y-ին ու բան այս մոդելի predict տարածը, այսինքն ստեղ 1-ա լինում, ու արդյունքում լինում աստը E-ի մինուս ալֆա T, իսկ այս ալֆա T-երը դրական մեծություններ են, ու արդյունքում հաջորդ կշիռը փոքրանում է ավելի։ Այդ ին դեպքն է, երբ որ ճիշտ է predict արվել։ Իսկ այն դեպքում, երբ որ այս սրանք ունեն տարբեր նշաններ, այսինքն սխալ է դասակարգվել, այս մինուսը դառնում է պլյուս, ու հաջորդ մոդելին տրվող այդ տվյալի կշիռը ավելի մեծանում է։ Ու մի հատ էլ ստեղ հաջորդ քայլին ուղղակի նորմավորում ենք կշիռները, որպեսզի դրանց բոլորի գումարը լինի 1։ Բաժանում ենք ընդհանուր բոլոր կշիռների գումարի վրա։ Ու անցնում ենք հաջորդ քայլին։ Էլի վերցնում ենք հաջորդ, երկրորդ մոդելն ենք վերցնում, արդեն օգտագործում ենք նախորդ քայլում ստացված կշիռները, հաշվում ենք այդ weighted error-ը, որը իր մեջ հաշվի առնում այդ ամեն մի տվյալին տրված բաները, կշիռները։ Հաշվում ենք այդ weighted error-ը ու մնացած քայլերը արդեն անում ենք, միջև որ բոլոր մոդելների վրայով չենք անցնում։ Երբ որ այս process-ը անում ենք, մենք ունենում ենք մի հատ ensemble, բանը, մոդելների ensemble, որը նշանակում ենք sense մեծատար հաշով, ու ինքը ուղղակի լինում է գումար alpha t h t, այսինքն նոր եկած x-ը կտանք այդ ամեն մի մոդելին, իրանց կողմից prediction-ները կստանանք, իրանց կշիռներով կբազմապատկենք, կգումարենք իրար, ու մի հատ բան կանենք, այս signum ֆունկցիայի մեջ կմցնենք, եթե դրական եղավ, կասենք 1, եթե բացասական եղավ, այս ընդհանուր արդյունքը այս հաշ x-ը էլի, եթե բացասական եղավ, կասենք -1, կլուծենք կլասիֆիկացիայի խնդիրը։ Հիմա հարցեր այս ամեն ինչ հետ կապված։ Ռաֆի, weighted error-ը դա բոլոր սխալ գուշակված տվյալների կշիռների գումարն է, ճիշտ եմ հասկանում։ Բոլոր սխալ, հա, ճիշտ ես հասկանում։ Այսինքն ասես մի հատ հարց տամ քեզ, միջև հաջորդ հարցը տալը, օրինակ առաջի քայլում այդ ալֆա տեն, էպսիլոն տեն ի՞նչն է։ Բոլոր սխալ գուշակվածների քանակն է, որտեղ սխալ ասորը։ Այսինքն սովորական error rate-ն է։ Հա։ Հա, օքեյ, հետո հարցում ես էլի։ Հա, մեկ այդ բան, for cyclic immersion version դուք հասկացա ինչ անում։ Այսի։ Հա։ Դες, երբ որ մենք ասում ենք կշիռ, օրինակ 3 հատ մոդել ունենք, մեկի կշիռը այս դեպքում ստացվում է օրինակ
1.2, մյուսինը ստացվում է 0.7, մյուսինը ստացվում է 3։ Սրանք բացարձակ արժեքներ են, էլի իրանք անպայման չի հենց բոլորի գումարը 1-ը լինի։ Դրա համար մենք այս քայլում բան ենք անում, այդ բոլորին նորմավորում ենք, էլի ասենք գումարում ենք իրար այդ արժեքները, հետո յուրաքանչյուրը բաժանում ենք այդ գումարի վրա։ Հա, լավ, հասկացա, մերսի։ Որ ունենանք կաշիռներ, որոնց գումարը 1-ը։ Ուրիշ հարց չկա ոնց որ։ Անցնենք առաջ։ Մի հատ հարցնեմ, էլի։ Ասա։ Ալֆա-տեն ո՞րն էր։ Ալֆա-տեն ամեն մեր այդ ասամբլի մեջ ամեն մի մոդելի, տերորդ մոդելի կշիռն է վերջում։ Հա, լավ։ Կան իրա ոնց որ անունըս դե վստահություն ենք դրա, իրա բանն է, քաշն է, էլի, ընդհանուր ասամբլի մեջ։ Հա։ Այստեղ ոնց որ այստեղ են բանն օգտագործվում, որ այն ինչ որ ես բանավոր էի ասում, եթե ճիշտ է prediction-ը լինում, երկու դեպք ենք էլի դիտարկում, մի դեպքում ճիշտ բանը սխալների բանը, սխալների կշիռները, մյուս դեպքում ճիշտ predict արածների կշիռները, ես որ ցույց է տալիս, մի դեպքում alpha t-ի դիմաց plus-ը, այսինքն մեծանում են կշիռները, մի դեպքում մինուսը, իսկ այս z-ն այս բանը նորմավորման արտահայտությունն է, այսինքն բոլոր կշիռների գումարն է։ Այստեղ ոնց որ էլի հարց կար, թե չկա, ոնց որ չկա։ Հիմա մենք հասկանանք ոնց է ստացվում այս ամեն ինչը։ Ադաբուստի այդ բանաձևերի դուրս բերման համար կարանք հետևյալ մոտեցումը օգտագործենք։ Ադաբուստը ընդհանրապես կարելի է մեկնաբանել որպես սովորական խնդիր, որտեղ մենք ներմուծում ենք ինչ-որ loss ֆունկցիա, մասնավորապես էքսպոնենտական loss ֆունկցիա տենց բանկա, որը այն ձեր իմացած loss ֆունկցիաներից մի հատ տեսակն է, այսինքն մենք loss ֆունկցիա այսքան ժամանակ օրինակ ինչ loss ֆունկցիա ենք անցել, հիշացնեք Վարդան։ L2 loss-ը, մեկ էլ process-ը։ Հա, օրինակ L2 loss-ը ենք անցել, cross entropy loss-ը ենք անցել, որը ցույց է տալի, թե ինչքան ենք մենք շեղվել իրական արժեքից label-ի։ Հիմա այս էքսպոնենտական սխալը էլի նույն բանն է մերամանանում, ուղղակի ուրիշ բանաձև ենք կիրառում, էլի ինքը կախված է իրական label-ից ու predict արած label-ից, ու y-ի մինուս y անգամ մոդելի prediction դրանից է կազմված։ Այս ensemble method-ը ինքը ինչ որ իտերացիաներից է կազմված, այդ ցիկլը, որ դիտարկում ենք, դա իտերացիաները, ամեն հաջորդ մոդելը, ամեն հաջորդ մոդելի ժամանակ արդեն իրանից առաջ եղած ինչ որ պատմություն կա, որը հենց մեր այդ ensemble-ն, այսինքն տերորդ իտերացիայի ժամանակ մենք արդեն ունենք t-1 հատ մոդելի արդյունք, որի ժամանակ արդեն ensemble ինչ որ ձևով ձևավորված է։ Իսկան առաջի t-1 հատ մոդելների հիման վրա մենք արդեն ունենք մի հատ ensemble։ Տերորդ քայլի ժամանակ մեր այդ ensemble-ը լինում է հետևյալը, ինքը կախված է դրանից առաջ t-1 հատ մոդելներից, ու ինքը գումար է alpha ոնց որ g անգամ այդ h x-ի ամեն մի տվյալի համար, երրորդ տվյալի համար է այս ամենը ներկայացված, ու քանի որ մենք միջով է դիտարկել ենք t-1 հատ մոդել, ստեղ այդ t-1 հատն է ընդհանրը դիտարկված։ Իսկան տերորդ քայլում մենք արդեն ունենք մի հատ ensemble, որի ոնց որ որակը պետք է լավացնենք այդ տերորդ մոդելի միջոցով։ Այսինքն տերորդ իտերացիայից հետո մենք ունենք մի հատ ուրիշ բան, ensemble, ու եթե ենթադրենք արդեն մենք հասել ենք վերջին կամ էական չի էլի, այսինքն տերորդ քայլից հետո մենք ունենք արդեն նոր ensemble, որը կարող ենք ներկայացնենք այս ուստեղ պետքա լիներ մեծատար հաշ, տերորդ քայլին արդեն մեր ensemble-ը մեծատար հաշ տեն կլինի t-1-ի այդ ensemble գումարած alpha t հաշ տ, այսինքն տերորդ քայլի քայլում ստացված մոդելի արդյունքը։ Ու ոնց որ այս խնդիրը հիմա հետևյալն է լինում, այստեղ ինչ-որ նշանակումների բան կա, բայց կարճ ասած
հաշտեն, մենք բան կանենք, որ տերորդ պահին եղած արդեն անսամբլը, ու ոնց որ մեր այդ պահին ունեցած լոսը կլինի հետևյալը, բոլոր տվյալների համար գումարում ենք ամեն մի տվյալից ստացված սխալանքը, օգտագործելով էքսպոնենտական լոսը։ Ու հիմա մեր նպատակն է ստեղ գտնել HT-ի, այդ մոդելի ու alpha t-ի իր համապատասխան կշիռների այն բաները, օպտիմալ ոնց որ ասենց ասած արժեքները, որի դեպքում էս լոսը կլինի մինիմումը։ Ոնց որ մինչև էս մեծ մասամբ ունեցել ենք, մենք ունենք էլի մինիմիզացիայի խնդիր, դի գտնենք նենց բաներ, արժեքներ, արտահայտություններ, որոնց միջոցով մենք կարանք մինիմիզացնենք ինչ-որ լոս, որը առաջանում, ինչ-որ կորուստ, որը առաջանում է խնդիրը լուծելու ընթացքում։ Այս հաշտեն դե էս է, ալֆա տեն էլ իր համապատասխան կշիռն է։ Չէ, ամեն դեպքում ստեպտի մեծատառը լիներ հաշը, դե միանշանակ։ Մենք ուզում ենք գտնենք տերորդ պահին ինչ մոդել վերցնենք, որ կորուստը մինիմիզացնենք ու իրան համապատասխան կշիռը ոնց պետք է ընտրենք։ Մենք դրա համար նախ էս լոսի արտահայտությունը մի քիչ ձևափոխենք, հաշտեն, որ պետք է լինի մեծատառ հաշտը, ինքը բացվում է հետևյալ կերպ, այդ պահին եղած անսամբլն է։ Հիմա ստեղ մի հատ նշանակում ենք անելու, ասենց այս արտահայտությունը, որը կախված է նախորդ ուրեմն մոդելների արդյունքից, նշանակենք w e t-ով, այսինքն տերորդ պահին երրորդ տվյալին համապատասխան w-ն, կարանք անունը չդնենք կշիռ, էլի ուղղակի դնենք w անունը, նշանակենք sense, ու քանի որ մեր մոտ ստեղ t-1-ը մասնակցում, պետք է մի հատ էլ սահմանենք, թե ոնց որ ու ենթադրում ենք, որ տեն մեր մոտ 1-ից է սկսվում, մի հատ է պետք է սահմանենք, թե տեն հավասար 1-ի դեպքում այդ w-ն ինչ արժեք է ընդունում։ Ու ենթադրում ենք, որ 1-ը իր արժեքը, քանի որ h0 որպես այդպիսին տենց բան չենք սահմանում, ուղղակի ամենասկզբում տարբերություն չենք դնում մեր տվյալների մեջ, դրա համար էս w-ի արժեքը առաջի քայլում 1 ենք վերցնում։ Այս նշանակումը անելուց հետո այս արտահայտությունը վերածվում է սրան։ Մենք w-ի-ն արդեն սահմանել ենք, այստեղ մնում է արանքում այն մասը, որ կախված է մեր այդ ոնց որ ասած ասած անհայտներից, հա, alpha t-ից մեկը h t-ից։ Ու այս ամենը բոլոր տվյալների համար։ Հիմա այստեղ մի հատ երկու գումարի միջոցով ենք ներկայացնում այս մի գումարը։ Ինչից է կազմված այս, ինչ գումարիներ են իրենցից ներկայացնում։ Ոնց որ մի դեպքում գրում ենք այն բոլոր, դիտարկում ենք այն դեպքը, երբ որ բանը մեր այդ տերորդ մոդելը ճիշտ է դասակարգել այդ այդ կոնկրետ տվյալը։ Այսինքն այն դեպքում, երբ որ y-ին հավասար է h(x)-ին, այսինքն ճիշտ prediction-ի դեպքը։ Այդ դեպքում ունենում ենք հետևյալ պատկերը, հա, այստեղ y-ին նույն նշանն ունեն, ասենք մնում է մի հատ մինուս alpha t։ Ու մի հատ էլ մյուս դեպք ենք դիտարկում, որտեղ սխալ predict արածներն են, հետ էլ հենց գումարի տակ այդ ինդեքսն է գրած, որ բոլոր այն տվյալները, որոնք սխալ են դասակարգվել, ու դրա համար էլ ստեղ ունենք y-ի alpha t։ Հիմա ստեղ մի քայլ ենք ավելանում, ստեղ մի մասը գրում ենք ամբողջ տվյալների վրա, այս ու ստեղ մի հատ նոր տերմին ենք ունենում մինուսով։ Այմյատ մի վարկյան մտածեք ինչ է ստեղ կատարվում ու փորձեք տեսեք ձեզնից ով կարա մեկնաբանի ստեղ ոնց է, էլի ես պահը կատարվում, ու հետո քննարկենք։ Հենց մեկը պատրաստ լինի, տենց ձեր բարձրացեք։ Վարդանը պատրաստ է, հա Վարդան։ Հա, ասա։ Ոնց որ այդ այնրանց համար, որոնք սխալ են գուշակվել,
Դրանց համար գումարվում է WIT անգամ J մինուս ալֆա T ու մի հատ էլ հանվում է, այն գումարվածը խփում ենք առաջինին, հանվածը երկրորդին։ Էս է ստացվում։ Այսքան ինչ ասում Վարդան, ասում է այս գումարելին որ կա, ասում է դրան մի հատ գումարենք էլի նույն ինդեքսներով գումար, որտեղ կլինի ալֆայի T անգամ J մինուս ալֆա T, մի հատ էլ հանենք այդ նույնից, որ արդյունքում զրոյացված լինեն, էլի այդ երկուսը իրար հետ կրճատվեն, ու այդ մինուսովը դրանցից մտցնում ենք այս գումարի տակ, պլյուսովը բերում ենք ստեղ, երբ որ պլյուսովը բերում ենք ստեղ, ստեղ լինում է ոնց որ նույն բանն ենք մենք դիտարկում, մի հատ այն տվյալների համար, որոնք ճիշտ են predict-արվել, մի հատ այն տվյալների համար, որոնք սխալ են predict-արվել, իսկ այդ երկուսի գումարը ինքը հենց մեր ամբողջ dataset-ն է լինում, որովհետև կամ տվյալները ճիշտ են դասակարգվում, կամ սխալ են դասակարգվում, ուրիշ տարբերակ չկա։ Դրա համար այն ավելորդ մասը մտնում է այս սրատակ, լինում է բոլոր տվյալների վրա, գումարը լինում է բոլոր տվյալների վրա, ուստեղ ունենում ենք սենց մի հատ արտահայտություն, որի մեջ ոնց որ այսքան մասը բանից կախված չի, մոդելի ընտրությունից կախված չի, բայց սրա մասին հիմա ավելի մանրամասն հասկանանք, ինչ նկատի ունենք։ Տեսեք, այս արտահայտությունը, որ ստանում ենք, երկրորդ գումարն է, որ մենակ կախված է բանից, տերորդ իտերացիայի ժամանակ մոդելի ընտրությունից, այս առաջի գումարին ընդհանրապես այդ հաշտեից կախված չի, ստես W-ն կախված է տերորդ իտերացիայից առաջ եղած ամեն ինչից, այդ T-1-ից, այսինքն ստեղ հաշից կախված բան չկա, մենակ ստեղ այս գումարը լինա, որ տերորդ իտերացիայի ժամանակ եղած մոդելից է կախված, ընդ որում այս արտահայտությունն էլի, բայց ստեղ երկուսն էլ կախված չեն, հենց այդ վերջի մոդելի ընդգրկունից, որտեղ են ալֆա տերը այդ վերջի մոդելից ելնելով էլի ստացվում։ Հա, ստեղ մի հատ բան կա մենակ, մի վերքան, J ալֆա T հանած J մինուս ալֆա T, ինքը, քանի որ ալֆա T-երը մեր մոտ դրական են, ստեղ մի հատ նյուանս կար։ Հա, ստեղ տեսեք, բանից այս մեր գումարը, գումարի մեջ դե գումարի ինդեքսը առհասարակ այն բոլոր տվյալների վրայով է, որոնք որ սխալ են դասակարգվել, այսինքն ոնց որ I-ից է կախված, էլի այս I-ից է կախված մեր գումարը, իսկ այս J-ի ալֆա T-ն եւ այլն իրանք մենակ մոդելից են կախված, բայց բոլոր տվյալների համար այս արտահայտության արժեքը նույնն է, այսինքն էսի գումարի տակից դուրս է գալու, էլի պատկերացիք, այսինքն ստեղ այդ իմաստով է, որ արդյունքում որպեսզի գտնենք այդ լավագույն մոդելը, մեզ մնում է մենակ էսի հաստատումն է դառնում, մեզ մնում է մենակ այս արտահայտությունը մինիմիզացնենք, այսինքն պետք է ընտրենք n classifier-ը, որի դեպքում լինում է նվազագույն կշռված սխալը, դրա համար մենք ամեն քայլին ոնց որ այդ epsilon-ները գրանցում ենք, էլի այդ epsilon t-ն, եթե հիշում եք, այդ կշռավորված միջիններ, կշռավորված սխալներ, որը մենք օգտագործում ենք, որպեսզի այնտեղ հետագայում կշռները թարմացնենք եւ այլն եւ այլն։ Այսինքն օպտիմալ մոդելը n մոդելն է լինում արդյունքում, որը ոնց որ տալիս է փոքրագույն կշռավորված սխալ, այսինքն այս արտահայտությունը նվազեցնում է։ Շարունակենք ստեղ, մենք ոնց որ ստեղ այս փուլում լուծեցինք այդ լավագույն մոդելի ընտրության հարցը, այսինքն որպեսի մենք այդ լոսը մինիմիզացնենք, պետք է այդ տերորդ մոդելը ընտրենք նենց, որ այդ բանը, կշռավորված սխալը լինի մինիմումը, դա ոնց որ հասկացանք։ Վարամը հարց ունի, այսինքն այնտեղ որ ունենք մի հատ այն ալգորիթմը, ասես ամեն մոդելի համար ոնց որ ամեն տեի համար մի հատ բոլոր մոդելների վրա աշխատացնում ենք դիտի, նայում ենք որն ամենափոքրը, այդ ենք ընտրում, հա, հաշտելու ենք։ Չէ, նայ, մենք տերորդ քայլում, ալգորիթմի տերորդ քայլում ունենք T-1 հատ մոդելներ նախկինում արդեն փորձած, որոնց միջոցով ստացել ենք ինչ-որ անսամբլ,
Տերևս քայլում մեր խնդիրն է այդ անսամբլին ավելացնենք եւս մի հատ մոդել, նենց որ վերջնարդյունքը մեր մոտ լավը լինի, այսինքն բանը, այդ կորուստը լինի մինիմում։ Հիմա որպեսի այդ տերևս քայլին ավելացրած մոդելը մեզ օգուտ տա, այսինքն այդ կորուստը լինի մինիմում, մենք պետք է այդ մոդելը ընտրենք նենց, այդ պայն մոդելը նենց պետք է ընտրենք, որ մոդելի արդյունքում ստացված կշռավոր այդ բանը սխալ predictor-ած տվյալների կշիռը լինի մինիմումը, բայց այդ process-ը մենք ներս չի էլի, այտենց թե անսաման քանակությամբ այտենց մոդելներ կարելի է փորձել։ Մենք այդ process-ը ուղղակի բան ենք անում, բավարարվում ենք նրանով, որ ստացված մոդելի արդյունքում եղած սխալը 0.5-ից փոքր է։ Այդ դրոսն ենք ընտրում ենք մի քանի մոդելներից ամենալավ է ինչ մոդելներ ենք։ Չէ, մենք այդ process-ը, այս ոնց որ տեսությունն է այս ամեն ինչը, հա, տեսությունը մեզ ասում է, որ պետք է ընտրես բանը։ Նենց մոդել, որ այդ կշռավորված սխալը լինի մինիմումը, բայց մենք էսի գործնականում լուծում ենք նենց, որ բանը ընտրում ենք այն ծառը, որը տալիս է այդ նախկինում սխալ predictor-ած տվյալների վրա տալիս է գոնե 0.5-ից փոքր error, որովհետև այս WE10 իրականում մենք գտել ենք T-1-րդ քայլի ժամանակ, այսինքն մենք ըստ երևույթին այս T-րդ քայլում եղած մոդելով փորձում ենք ուղղել T-1-րդ պահին, ուրեմն սխալ դասակարգված տվյալների հարցը, այդ հարցն ենք ուզում լուծենք, էլի մոտավոր հասկացան։ Նա պետք է հարցեր տաս, ես այդ մոտավորը ինչից է գալիս, էլի փորձեմ ուրիշ ձևով մեկնաբանեմ ես ամեն ինչը, կամ այսին ասածների մեջ որ պահնա, որ ասած ինչ որ մի բան էլի լավ չի լինում։ Ոքե ես թվում որ դա ասեմ, թե հասկանան ավելի, այդ ցանկալի ինչ փոքր։ Այո, լավ, այսի այդ մոդելի ընտրության հարցը տեսականում, թե ինչի ենք մենք ոնց որ ֆիքսվում այդ կշռավորված սխալի վրա, հետո այդ կշռավորված սխալն ենք օգտագործում, որ բանանենք այդ կոնկրետ այդ պահին մոդելի ոնց որ կշիռը սահմանենք, ու հետո նաև այդ կշռավորված error-ը օգտագործենք, որ ամեն մի տվյալի սխալ դասակարգված տվյալի կշիռը մեծացնենք ու համապատասխանաբար են դրականներինը փոքրացնենք։ Հիմա ոնց որ alpha t-ի հարցն ուզում լուծենք, այսինքն t-րդ քայլում t-րդ մոդելին համապատասխան կշիռը։ Ոնց որ այստեղ իվարքյան այս ներկայացումից ենք էլի շարունակում, loss-ը մեր մոտ ներկայացրինք science, հիմա ստեղից այնտեղ քանի որ alpha t-ը տվյալներից կախված չէին, դրանք դուրս եկան գումարի տակից, ունենք sense մի հատ արտահայտություն մասնակի ազնցիալը, որ վերցնենք ըստ alpha t-ի, alpha t-ն մեր մոտ մի հատ թիվը, այդ alpha ըստ alpha t-ի որ ազնցում ենք, դե սա մի հատ թիվը, alpha-ից կախված չի, նույն ձև մնում է ըստեղ, մի հատ մինուսը ավելանում, սա նույն ձև մնում է, ու հավասարացնում ենք 0-ի մեր իմացած ձևով, փորձում ենք գտնել այդ օպտիմալ արժեքը, ուստեղ որպես ոնց որ հեշտացնենք մեր գործը, լոգարիթմ ենք վերցնում երկու կողմից, այսինքն ոնց որ մի հատը տանում ենք, ասենք այս մինուսովը տանում ենք աջ մաս, ու նոր լոգարիթմ ենք, էլի ինչա դառնում այդ դեպքում, այնպես թե լիքը քայլեր բացա թողած, բայց փորձենք էսի պատկերացնել, այստեղ alpha t, այստեղ plus e minus alpha t, հա ոնց որ ածանցել ենք լոգարիթմ ենք արել սկզբում, հետո որ ածանցել ենք այն մինուս alpha t-ի պատճառով, նշանը փռացել է ու եկել է դառել է 2 հատ alpha t։ Այո, հիմա նախ բանան ենք, ասենց նախ ոնց որ գնամ եմ բանը բերեմ, թող ու գրիչը բերեմ, դուրս բերենք, եթե կարիք կա, եթե բանավոր կհասկանաք, բանավոր ասեմ, ոնց անենք ասեք։
թողտուկրիչ ասելով են գրատախտակը էլի նկատի ունեմ, որ մաթը մի ժամանակ անենք։ Լավ, բանը որ ասեմ, եթե պաշտլին նոր այդ ծայրեղ միջոցներին կդիմենք, ուրեմն դե ոնց որ ասեցի, ես արտահայտությունը կտանենք այս մյուս մաս, հետո օրինակ ես գումարով կբաժանենք երկու կողմը, ոնց որ միտեղ կունենանք Y alpha t հավասարա Y minus alpha t Y minus alpha t, այդ Y minus alpha t-ն էլ կարանք ոնց որ բերենք այս ծախ մաս, կլինի Y alpha t, Y 2 alpha t կլինի, ու այս բան աջ մասում կլինի արդեն այսքան արտահայտությունը, հələ որ չեմ լոգարիթմելի ոչ մի բան։ Իսկ երբ որ լոգարիթմում ենք, արդեն լինում է Y alpha t, այդ Y չկա արդեն, այնտեղ լինում է 2 alpha t հավասարա S բաժան լոգարիթմ S բաժանած սրան, S մինուսը ոնց եկավ այդ բա։ Նշանջան, եթե դեմ չես, ես ոնց որ կարամ էլի, այս բանին բացատրեմ, հասկացել եմ ոնց որ կատարվում է սա։ Հասա։ Այդ մինուս Y մինուս alpha t-ն տանում ենք աջ, ու երկու կողմը լոգարիթմ ենք անում, լոգարիթմ անելուց հետո այդ արտադրիա, ոնց որ լոգարիթմ ու երբ որ Y մինուս alpha t-ի անգամ գումար է, դա գրում ենք լոգարիթմների գումար, որը ստացվում է մինուս alpha t ու գումարած լոգարիթմ այդ առաջի գումարը, դա աջ կողմը։ Իսկ ձախ կողմը ստացվում է alpha t plus լոգարիթմ այդ երկրորդ գումարը։ Այո։ Ու այդ Y-ի alpha t-ն, որ տանում ենք աջ, այն աջ կողմի գումարը բերում ենք ձախ, արդյունքում էսի է ստացվում։ Բոլորիդ բարձ է, ժողովուրդ։ Ինչ որ բարդ բան չկա էլի, ստեղ ուղղակի մի երկու հատիկ բանաշխական գործողություն պետք է արվի, լոգարիթմենք, արդյունքում alpha t-ն բերենք մի կողմ, ստեղ դե որ մինուս կա, այդ մինուսը բան ենք անում էլի, ոնց որ բերում ենք լոգարիթմի տակ, լինում է մինուս մեկ, սրա մինուս մեկի աստիճան ու շրջվում է ուղղակի համարի չի այդ տարի տեղերը, ու alpha t-ն ստանում ենք 1/3 լոգարիթ այս արտահայտությունը։ Հիմա ստեղ հիշենք, թե ինչ այ մենք այն ալգորիթմի մեջ տեսանք, որ այդ alpha t-ն 1/3 լոգարիթ 1 մինուս epsilon t բաժանած epsilon t-ը էր, որտեղ epsilon t-ը այդ t-ն այդ կշռավորված error-ն էր մեր այդ բանի t-երորդ մոդելի կողմից ստացված։ Ու ստեղ հիմա ինչ ունենք մենք, ունենք այս բանի ճիշտ դասակարգված տվյալների գծով կշիռները, կարճ ասած ստեղ գրված է 1 մինուս epsilon t-ն, որ օրինակ 1 մինուս այս արտահայտությունը անենք, կստանեք այս համարիչում, ու ստեղ էլ հենց epsilon t-ն է գրված, ուղղակի քանի որ համարիչումը հայտարարում էլ ունենալու ենք մենք այս բանը նորմավորման գործակիցը, դրանք կրճատվելու են, ստացվելու է այս արտահայտությունը, էլի։ Դրա մի վարկյան մտածեք այս ամեն ինչ հետ կապված, եթե ինչ-որ հարց լինի, դուրս բերումը կանենք, էլի, ուղղակի եթե բոլորի բարձա չարժի են դրա համար ժամանակ ծախսել, Վարդան։ Շան ջան, մենք կարող հետ տանես սլայդին։ Որ սլայդի։ Այն ալգորիթմների այդ սլայդը։ Ես ես ասեմ։ Հա։ Մի հատ հարց նորմալ կլինի, որ մի հատիկ հարց տաք, ասենց ասեմ։ Մի հատիկ բանկա, որ պետք է քննարկենք, էլի։ Ձեր մոտ պետք է հարց առաջանա այդտեղ։ Այդտեղ էս hash-ի մասն է, էլի, ինչ որ մի քիչ հասկանալի է, ասես ես ինդիկատոր hash-ն ընդդեի hash-ը ստացվում կամ w-ն են w-ն։ Մի հարկան խոսքը սրա մասին, հա։ Հա։ Հիմա այդ weighted error, որ մենք ասում ենք, այդ epsilon t-ն, ինքը այստեղ sense-ը ներկայացված, այսինքն նայում ենք երրորդ տվյալի համար մոդելը, ճիշտ է predictor-ը, ճիշտ չի predictor-ը, ըստերը գումարում ենք n w-ները, որոնց համապատասխան տվյալները սխալ են դասակարգվել։ Ու բայց առանձնահատկ դնում ենք weighted error, ինչի՞, որովհետև այս մեր կշիռները արդեն կշռավորված n։ Կշռավորված n ասելով իրանց գումարը տալու է 1։
Հիմա որ գանք էս մեր դուրսբերմանը, նախ մենք մի հատ եկեք հիշենք W-ն ոնց ենք նշանակել։ W-ն նշանակել ենք sense։ Մեկի համար էլ իրան դրել են առաջի իտերացիայի համար իրան տվել ենք 1 արժեքը։ Այսինքն ինքը երրորդ տվյալի համար 1-ի է հասա, այսինքն նորմալորված չի ինքը։ Այսի մի հատ fix ենք, ոչ այս է նորմալորված, ոչ այս։ Այսինքն բոլոր տվյալների վրա, որ մենք գումար ենք այս կշիռները, մենք 1 չենք ստանալու։ Հիմա կանք հասնենք այս alpha epsilon t-ի։ Հիմա ստեղ ինքը այս epsilon t-ն հաշվում է բանը, ստեղ ինքը բաց այդ կերպով նորմալավորում է w-ները, որ իրենց գումարը լինի 1, որ սա ստացվի կշռավորված սխալ։ Հիմա ստեղի այս epsilon t-ն ու այն մեր ալգորիթմի epsilon t-ն նույնն են, համարժեք են իրար։ Ինչի են համաժեք, որովհետև այս սլայդերի մեջ այս արտահայտությունը գրված է գումարի ներսում։ Մենք կարան, չէ՞, էսի գումարի ներս տանենք, որովհետև էսի ից կախված չի։ Տանում ենք գումարի ներսում ու լինում է WET բաժանած Z։ Սրանը ինչ որ մեծ Z դնենք, բաժանած Z։ Ուստեղ քանի որ ինդեքսի մեջ արդեն մենք ասում ենք, որ դիտարկում ենք այն դեպքերը, երբ որ մեր ալգորիթմը սխալվել է, ավտոմատ կերպով գումարում ենք այն կշիռները, որոնք այն տվյալների կշիռները, որոնք սխալ են դասակարգվել։ Պարզեր, Վարդան, քեզ պարզեր օրինակ։ Ես հենց մի քիչ մտածում եմ, որ ինչ որ մասը պարզ է, ինչ որ մասը հենց չէ։ Այդ մասը element հասկացի, որ մասը պարզ չի, մի հատ հարցը ձևակերպի, հասկանանք։ Գրաֆիկա մոտ ինչ հարց կա։ Նշանը մենք որ ալգորիթմը դա գրել էինք ցիկլի տեսքով, մենք այնտեղ error-ը չենք կարող հաշվել, որ այսքան արեցինք։ Մենք ամեն ինչ կարող էինք անենք։ Ես հիմա դուրս բերում եմ ասում, թե ինչի է օրինակ այնտեղ գրված ինչ որ բանաձև։ Հիմա խոսքը այս բանաձևը այնտեղ գրված է, ես մայ այսքան բանը ասած ասացի, որ հասկանում եք, թե ոնց ենք ստանում այս բանաձևը, էլի դուրս բերումն է ալգորիթմի։ Այն Վարդան, այնտեղ ոնց որ այնտեղի W-ները որ կար, այն ալգորիթմի սլայդի մեջի, ուստեի սլայդի մեջի, ոնց որ մի քիչ է չհասկանում, էլի քան իրար հավատալ։ Նայ։ Այն որ Y-ի աստիճան հանածը նախ, տարբերություն կա տենց, որտեղ հետո լոգարիթմում ենք, ինչ որ Y-ի աստիճանը նկատի ունեմ, որ ստացել էինք, այնտեղ Y-ի որ աստիճանը ստացվում։ Հա, այնտեղ։ Հա, այնտեղ ինչ որ Y-ի աստիճանները ստացվում է բեյթերը։ Արինայինք մետ, նախ մետ վիկսենք, որ ստեղ մենք նորմավորում ենք վեյթերը, իսկ զբանը, ու ստեղ էլ մենք ամեն քայլի նորմավորում ենք վեյթերը։ Հիմա այս արտահայտությունը, մենք դե որ այս նշանակում անում ենք, ասում ենք տերորդ, ու մենք ճիշտ է, այս պահին սենց ոնց իր անունը կշիռ չենք դնում, բայց դե բնականը վերջում այս հրանք մեր համար կշիռի դեր են տանում, ստեղ առաջի քայլում մեկ ենք դնում, համարում ենք, որ այդ առաջինի համար 1 է, քանի որ հաշ 0 չենք սահմանում, էլի։ Իսկ հետո դրանից հետո արդեն էս ստեղ ի՞նչ է, ստեղ ուրեմն առաջ, օրինակ հաշ 1-ը ինքը բանն է, առաջին մոդելի արդյունքն է։ Այսինքն փոքրատար հաշ 1-ն է, հաշ 2-ը ալֆա, բան, ալֆան էլ չմոռանում եք, այսինքն ալֆա 1 անգամ հաշ 1 փոքրատար։ Հետո հաշ մեծատար հաշ 2-ը, ասենք ինչի ուրիշ տար չեմ օգտագործել, որ այսքան մեծատար փոքրատար պետք է ասեմ, բայց լավ է, թե չէ։ Հաշ 2-ը մեծատար, լինում է ալֆա 1 անգամ փոքրատար հաշ 1 գումարած ալֆա 2 անգամ հաշ 2։ Հիմա ստեղ էս սևդոյի մեջ հենց այդ է գրած։ Օրինակ բանի մեջ այդ տերորդ քայլին մենք ինչ ենք անում, վերցնում ենք տերորդ կշիռը, տերորդ բանը եղած կշիռ անգամ y minus alpha t, իականում նույն բանն է գրված ժողովրդ։ Հիմա տեսեք, այս wt-ի տեղը ես պետք է դնեմ այդ բանի կշիռը։ Հիմա եկեք մի հատ հասկանանք առաջի քայլում ոնց անում։ Առաջի քայլում լինում է ստեղ 1-ը բաժանած d y minus alpha t y i h t։ Ինչ? Բարձա, հա, բայց չեմ, բոլորի դեթը բարձա չեմ ասի, եթե մարդկա որ հլը բարձ չի, ասեմ այս միտքը։
Խնդրում եմ հերթավոր կասել։ Հա։ Տեսեք, հիմա հերթով գնանք առաջի իտերացիայի ժամանակ։ Ստեղ ֆիքսել ենք 1/3 բոլոր տվյալների կշիռները, ստեղ 1/3 է գրած, անգամ y մինուս մնացածը։ Հիմա զուտ առաջի իտերացիայի համար գնանք այս մեր բանաձևին նայենք, ստեղ որ սահմանել ենք։ Հիմա առաջի իտերացիայի համար 1-ը արժեքը, որը անդեր մեր մոտ 1/3-ը, 1/3-ը, որտեվ այնտեղ նորմավորած է, այստեղ նորմավորած չենք վերցրել, դրա համար 1-ը։ Երկրորդ քայլում, այսինքն որ մենք պետքա թարմացնենք, մենք s բազմապատկում ենք այս արժեքով, չէ՞ կներեք, s բազմապատկում ենք բանը, y-ի մինուս y-ի h1 alpha 1, այսինքն այստեղ որպեսի մենք W2-ը հաշվենք, օգտագործում ենք W1-ը, որը 1-ը, այստեղ 1-ը բաժնոց D-ը։ Անգամ y minus alpha t, alpha t չէ, alpha 1, անգամ y-ի h1։ Հաջորդ քայլին արդեն, այստեղ ոչ թե լինում ասենք 1 բանի տեղը, այլ լինելու է հենց s արտահայտություն, s քանը, անգամ y minus alpha t plus 1, y-ի ht+1։ Այսինքն մենք այդ պայն եղած անսամբլին մի հատ ավելացնում ենք նոր մոդելը, որը գրված է այստեղ։ Այստեղ մենք այս մեծատար հաշվոր գրում ենք, նկատի ունենք, որ այդ պայն եղած անսամբլը հաշվի ենք առնում կշիռը ձևավորելու ժամանակ։ Արդյոք պարզ էր թե չէ, ու եթե պարզ չէր, կոնկրետ որ մասը պարզ չէր։ Արման, այսինքն ոնց որ ամեն անգամ որ y-ն բազմապատկում ենք, աշխանում գումարվում է իրար, էլի, դա չէ։ Հա։ Գումարվում է, ոնց արդյունքում ստացվում է այս մեծատար հաշն է ստացվում այդ պայն եղած անսամբլը։ Պետք է հիշենք, որ այս մեծատար հաշը ինքը իրականում այս է, ասած մի հատ գումարա նախորդ փոքրատար հաշերից, էլի։ Ուրեմն ինքը ասել։ Ասել ենք այստեղ հարցերին էի պատասխանում, ոնց որ հարց չկա, եթե ամեն դեպքում ինչ-որ բան մութ է մնացել կնայեք հետո, մյուս դասին կքննարկենք։ Այստեղ մի քիչ իր ադաբուստի մասին երկու բան էլի, տեսնեմ ոնց որ մի քիչ ամփոփում է ավելի շատ, ոնց որ ընդհանուր այդ կշիռների կեսը գնում է այն տվյալների վրա, որոնք սխալ են պրեդիկտարվել, այն մյուս կեսը գնում է այն տվյալների վրա, որոնք ճիշտ են պրեդիկտարվել, ու ոնց որ այս մեթոդով նենց ենք անում, որ վերջում այդ անսամբլը, անսամբլի կշռավորված սխալը լինի մինիմում 50% կամ ավելի քիչ, մաքսիմում 50% ավելի ճիշտ։ Սրա մասին արդեն խոսացի, այս ինչ որ դիտարկում ենք, դա կլասիֆիկացիայի համար է, binary classification-ի համար է, որը հնարավոր է նաև ընդհանացնել multi-class-ի դեպքում, ոնց որ օրինակ SVM-ն անվում։ Հիմա ադաբուստի դեպքում ռեգրեսիայի խնդիրը ձևակերպվել է մի քիչ ավելի ուշ, քան կլասիֆիկացիայի դեպքում, ու ինչքան գիտեմ, տարբեր հեղինակներ են արել այդ երկու դեպքերը ռեգրեսիայինը։ Ալգորիթմը հետևելն է, էլի տենց հավասար կշիռներ ենք սահմանում, էլի ցիկլ ենք անում, բան ենք անում, ուրեմն այդ կշռավորված սխալ ենք հաշվում, այս Z10 մեր մոտ նորմավորման այդ գործակիցն է, այն դեպքում, երբ որ մենք վերցնում ենք գումարը ընդհանուր կշիռների, սա այդ գումարի փոխարեն վերցնում ենք մեծագույն արժեքը այդ բաների իրականի ու prediction-ի տարբերության։ Այստեղ մեր մոտ prediction-ները արդեն իրական արժեքներ են, այլ ոչ թե label-ներ։ Այստեղ մենք այս գործողությունը կարող ենք ու վերցնում ենք maximum սխալանքը։ Այս տարբերությունը դա ցույց է տալի, թե ինչքան ենք շեղվել մենք իրականից, ու ոնց որ նորմավորումը իրականացնում ենք, ամենաշատը սխալված տվյալի այս ժին տվյալների վրա ենք էլի գնում, ամենաշատը սխալված, շեղված տվյալի գործակիցն ենք վերցնում, հետո այդ կշռավորված սխալը լինում է ամեն մի տվյալի համար, լինում է
այդ տվյալի շեղումը բաժանած մեծագույն շեղման վրա։ Սա նորմավորում ենք, էլի։ Ու հետո այսի ոնց որ ամեն տվյալի համար ենք հաշվում, հետո ընդհանուր մոդելի համար, որպեսզի հասկանանք ինչքան է կշռավորված սխալը, զուտ վերցնում ենք, գումարում ենք իրար այս WIT անգամ, այսինքն ամեն մի տվյալի կշիռ անգամ իրան համապատասխան սխալը։ Ուտան ստանում ենք այն էպսիլոն տեն այս ռեգրեսիայի դեպքում։ Հետո էլի ստուգում ենք, եթե այդ կշռավորված բանը սխալը ինքը 0.5-ից մեծը բան ենք անում, դա ոնց որ լուպից դուրս են գալի, անցնում ենք հաջորդ քայլին, դա ոչ թե անցնում ենք հաջորդ քայլին, այլ կարող է այդ մեծատար տեի տեղը պետք է փոքրատար տեի լիներ, մեծատար տեի տեղը փոքրատար տե, ոնց որ ինքը հաշվի չառներ էլի, որ այդ բան ոնց որ այդ հաշտեն հաշվի չառներ, հաշտեն նորից ստանալ հաջորդ ցիկլի բախտ էլի։ Ինչքան դան ինձ էլ աստեղ է սպայն անանգստացնում, եկե եթե դի մեզ ձեռնտու մոդել չի, իրան պետք է մենք հաշվի չառնենք մեր անսամբլի մեջ, ոնց որ պետք է ինչ-որ ձևով այս ցիկլի նայց անենք, որ ենք տերորդի համար օգտագործվի տե պլյուս մեկ երորդի բանը, ոնց որ տե մինուս մեկը։ Այսինքն եթե մեր մոտ տեն, չգիտեմ, 5-ը, ստեղ հարցեր կան, Գրիգոր։ Այդ ինքը որ break է գրել, այսինքն պիտի ինքը վավշը forward-ից դուրս գա։ Պիտի continue լիներ, թե այդ։ Ահա, եթե մի ուրիշ բան, որտեվ եթե մենք break անենք, ցիկլիս դուրս են գալիս լրիվ։ Մի մարդ այստեղ, եթե մենք սա ձևակերպման հարցը կարճացած, այսի մի հատ կփոխեմ ես, գաղափարայինա, որ զուտ այդ մոդելը մենք հաշվի չենք առնում վերջնական անսամբլի մեջ, այսինքն արդյունքում մեր անսամբլը կազմված է լինում մի հատ պակաս մոդելից, էլի, գաղափարապես սենց էս պսևդո կոդը ես մենք։ Ուստեղ, եթե նորմալ է ամեն ինչ մեր մոտ այդ ալֆա-տեն, այսինքն փոքր է լինում 0.5-ից, ոսած բետա են ներմուծում, որ այս արտահայտությունն իրենից ներկայացնում, ու կշիռները թարմացնում են օգտագործելով այդ բետան, ու նաև ստեղ օգտագործվում է այդ տվյալի համապատասխան սխալը, որ այստեղ հաշվել ենք։ Այս դուրս բերման վրա դες չենք ծավալվի, եթե հետաքրքիր է կարակ ոնց որ նայեք այս ոնց որ ալգորիթմը ներկայացրած հոդվածի մեջ, բայց ինչքան հիշում եմ, դա շատ մանրամասն չէր գրված այդ, եթե հիշողություն չի դավաճան, ամեն դեպքում ալգորիթմը սենց է էլի աշխատում, նմանություններ կա կլասիֆիկացիայի հետ, կարելի է մի քիչ մտածել ու կհասկանանք ոնց որ լոգիկան էլի, բայց գաղափարն է, որ պետք է էլի ստեղ սխալ պրեդիկտ արածներին մեծացնենք, այսինքն այն դեպքում, երբ որ այս էպսիլոնը եղել է, օրինակ տեսեք, այն դեպքում, երբ որ ամենամեծ շեղումն է ստացվել, այդ դեպքում այս Y-ն եղել է 1։ Եթե եղել է 1, նշանակում է ստեղ 1 մինուս 1-ը 0 է եղել, ու հենց իր կշիռը նույնն է մնացել։ Չէ, մի վերքեն, այս բետատեն փոխվում է, բետատենել փոխվում է այս ընդհանուրը հաշվի առնելով, բայց ստեղ կարելի է մի հատ հասկանալ այս բետատեն ոնց է փոխվում կախված էպսիլոնից, եթե էպսիլոնը մեծանում է, այսինքն մեր այդ պայն մոդելը ավելի շատ սխալ է անում, ինքը բետատեն ավելի ինչ է լինում, փոքրանում է, հա՞։ Իշտ մեկի է հավասարվում, եթե էպսիլոնը 1/3-ի մոտ առնում։ Մի խոսքով նաեւ պետք է ստացվի, որ այն դեպքում, երբ որ այդ տվյալները բան են եղել, սխալ են պրեդիկտ արվել, այդ դեպքում պետք է այս արտահայտությունը, այս նոր W-ն ավելի մեծ լինի, քան թե նախորդը, այսինքն ստեղ էլի մենք այդ ավելի շատ կշիռ ենք դնում այն տվյալների համար, որոնք որ սխալ են պրեդիկտ արվել։ Ուստեղ էլի նորմավորման գործողությունն է կատարվում, ոնց որ ադաբուստի դեպքում էր։ Ուստեղ Ռաֆին հարց ունի։
Շնորհակալություն, այսինքն ստացվում է, եթե մեր ռեգրեսիայի դեպքում բոլոր այդ ալգորիթմները նույնն են, ու ասենք առաջինի ժամանակը միջին error-ը 1/2-ից ավելի մեծ է, մեր ալգորիթմը բավարար չի աշխատի։ Ուրեմն ես պատկերացնում ինչ ես ասում։ Ուզում ասեմ, եթե անդդ նույն ալգորիթմը ես օգտագործում ու ամեն անգամ այդ առաջինը ստացվելա 1/2-ից մեծ, միջին error-ը ամեն անգամ նույն ալգորիթմը չես օգտագործում, է։ Դու ամենաառաջի քայլում բան ես անում։ Քանի որ ամենասկզբից հավասար կշիռներ ես տալի տվյալներին, ատեղ ունենում ես նես մի հատ մոդել, որը նշում բոլոր տվյալներին հավասար է վերաբերվում, ու ուտեղ ստանում անենց մի հատ error, որը կարա նենց լինի, որ ինքը ասենք 1/2-ից մեծ լինի միանգամից կամ բայց այդ բանը, ոնց որ շանսը 1/2-ից մեծ լինելու ու փոքր լինելու, ոնց որ բանը 50-50-ն է լինում, դրա համար ոնց որ հավանականությունը քիչ է, էլի, որ քո բոլոր մոդելները բան կլինեն, անհաջող կլինեն, էլի։ Գաղափարը դենց է մոտավորապես։ Մեզ մնացել է կես ժամից քիչ, ես հլը մի ալգորիթմը պետք է ներկայացնեմ, դրա համար խորհուրդ եմ տալի մի հատ արագ անցնենք, հարցերը թողենք հետոյվա։ Հա, ուստեղ բանը վերջում ինչ է տեղ ունենում, ստեղ ոչ թե միջին կշռավորված միջին է վերցվում, այլ կշռավորված մեդիան է վերցվում, որպես ոնց որ prediction էլի նոր տվյալի համար։ Ու կշիռները օգտագործվում են այս լոգարիթմ 1-ը բաժանած բետաները։ Էլի թե science ones ինչ, այդ ամեն ինչը այս օրիգինալ հոդվածի մեջ կարելի է տեսնել։ Ուղղակի միտքը հետևյալն է, որ ադա բուստն էլ ռեգրեսիայի համար կարելի է կիրառել։ Ուզում տեսի իմացեք։ Անցնենք առաջ, այստեղ տարբեր մոտեցումներ կա, մասնավորապես loss ֆունկցիաները, էլի։ Մեր դիտարկածը էս էր, որը գծային loss-ը համարվում, այստեղ քառակուսային loss-ի դեպք կա, էքսպոնենտականի դեպք կա, ու բոլորի դեպքում էս Z10 էս արտահայտությունն է, էլի, որը քննարկեցինք արդեն։ Հիմա gradient boosting-ը, հասկանանք ինչով է տարբերվում ADA boost-ից։ Այդ հասկանալու համար պատկերացեք, ունենք մի հատ մրցույթ, հա, որի համար դուք ծեստավել են ինչ-որ տվյալներ, ասենց երկչափ տվյալներ են կարճացած, երկու հատ թիվ են տվել, x1, y1։ Ու հետո ձեզ ասել են այդ տվյալների համար մի հատ ֆունկցիա բանալ եք, կառուցեք, նույնիսկ լավ ֆունկցիա էլի, որ ձեզ տան x-ը, դուք ասեք դրա համար այդ n y-ը, որի դեպքում կունենաք նվազագույն մի բանը, քառակուսային սխալ։ Ու ինչ որ մեկը ձեզ ամենասկզբից տալիս է մի հատ ֆունկցիա, ասում է այս ֆունկցիան լավն է, սրանով կարաս յոլա գնաս, բայց ինքը ոնց որ կատարյալ չի։ Ու ոնց որ ձեր խնդիրը այն է լինում, որ այդ իրանց տված ֆունկցիայի վրա դուք լավացնեք այդ ֆունկցիան։ Այսինքն դուք ուրիշ ոչ մի նախ օրինակ պատկերացեք, ասենց ձեզ տվել են բան մի հատ ֆունկցիա, որը այդ input-ի համար տվել է 0,3 արժեք, ինչ որ input-ի համար տվել է 0,3 արժեք, բայց իրականում պետք է լիներ 0,4 արժեքը։ Այս իրաց տված ֆունկցիայի արդյունքն է, այս իրական արդյունքն է։ Հետո ինչ որ ուրիշ տվյալի համար իրաց տված եղել է 1,6, իրականում 1,5 պետք է լիներ։ Ու ձեր խնդիրն է մի հատ ուրիշ ֆունկցիա օգտագործեք, որպեսզի այս իրաց տվածը ավելի լավացնեք։ Այսինքն ձեր վրա դրված սահմանափակումները հետևյալն են։ Դուք չեք կարող ոչ մի բան փոխեք այս ֆունկցիայի հետ։ Ինքը վերադարձում է 0,3, լավ, 0,3 պետքա վերադարձնի։ Դուք մենակ կարաք այդ իրանց տված ֆունկցիային ավելացնեք ինչ որ մի հատ ուրիշ ֆունկցիայի արժեք, ուրիշ ֆունկցիայի, հա, ուրիշ ֆունկցիայի output, ասենք ասեմ, պետքա ավելացնեք, նենց որ ստացված բանը, prediction-ը ավելի լավը կլինի։ Հիմա ինչ կանեիք,
որպեսզի այդ իրենց տված ֆունկցիայի արդյունքը լավացնեիք։ Ինչ ֆունկցիա կսահմանեիք, էլի հարցը հետևելն է։ Բարան, դե եթե իր այդ սխալի ֆունկցիան ֆունկցիան կարողանանք ստանանք, այսինքն կախված x-ից ինչքան ենք սխալանում, դա կհանենք ուղղակի կամ կգնանք։ Ահա, չավելի վստահ, այսինքն այս օրինակի վրա կա, ասած, այս թվերի վրա էլ այդ նույն միտքը արտահայտի, որ պարզ լինի բոլորին։ Դե այնպես կամ այդ հաշ x1-ը պետք է լինի բան, երբեք։ Այսինքն ինքը պետք է վերադարձնել 04, բայց 03-ը տալիս, իսկ 04-ից կհանենք 03, իսկ հաշ x1-ը պետք է 01 լինի, հաշ x2-ն էլ -01։ Այո, այսքան էի ոնց դու ստացար, վերցրիր այդ հաշ x-ը, ասում ես վերցնում եմ հետևալ ֆունկցիան y հանած f(x)։ Այս f գլխարկ x-ը էլի։ Իսկ եթե այդ ֆունկցիան դու օգտագործես, լավ արդյունք կստանաս, էլի։ Այսքան էդ իր սխալները կուղես։ Արամի ասածը հետևալն է, որ քանի որ մենք ուզում ենք այդ իրենց տված ֆունկցիան լավացնենք, գումարում ենք սենց մի հատ հաշ ֆունկցիա, հաշն էլ ստանում ենք հետևալ ձևով։ Ամենապարզ դատողություններն են։ Հիմա հարցը հետևելն է, ասում ենք, կարան էս մի հատ ռեգրեսիոն ծառ լինի, որը օգնի մեզ, որպեսզի գտնենք այս հաշ բանը, ֆունկցիան, էլի։ Որպեսզի այս խնդիրը ասենց մոտավոր ձևով լուծանք։ Գաղափարը հետա, որ մենք մի հատ ռեգրեսիոն ծառ ենք կառուցում, x1, այսինքն input-ը մեր մոտ լինում է այդ սկզբնական տվյալները, բայց output-ը արդեն լինում է այդ մեր ծերի տակ եղած ֆունկցիայի ու label-ի տարբերությունը։ Այսինքն մենք մի հատ առանձին մոդել ենք train անում այս տվյալների վրա։ Մենք փորձում ենք այդ սխալները սովորենք ինչ որ ձևով։ Ու հենց այս ստրատեգիան է gradient boosting-ի հիմքում ընկած, ուզում ենք մի հատիկ regression ծառ սովորել, որը այդ ծառը սովորի մնացորդների վրա, այս residual bar-ը թարգմանենք որպես մնացորդ, սկզբնական մոդելի սխալները պետքա սովորենք։ Սկզբնական մոդել ենք ասում, բայց հետո նաև ոնց որ է ամինչը այդ սկզբնական մոդելը ասելով հասկանալու ենք ensemble-ը։ Հիմա այս slide-ը բացնեմ, հետո Վարդանը հարցնի իր արդյունքը պատասխանը։ Հարցը հետևելն է, բալավ, ինչ անենք այդ դեպքում, երբ որ այդ նոր մոդելի արդյունքը էլի գոհացուցիչ չի։ Այդ դեպքում կարող ենք այդ ստացվածի վրա մի հատ էլ ծառ կառուցենք։ Ու ոնց որ sense այդ իտերացիաները, որ ասում ենք, ամեն իտերացիայի ժամանակ միջև այդ պահը եղած մոդելների միջոցով այդ սովորած բաները, այդ տարբերություններն ենք ուզում լավ սովորենք, որպեսզի հետագայում արդեն օգտագործենք այդ ծառը լավ ensemble model ստանալու համար։ Հիմա լավ, նախ Վարդանի հարցին պատասխանեմ, հետո շարունակեմ։ Այստեղ ոնց որ այդ մեր noise-ն է, չէ՞, մենք սկսում սովորել, այդ լավ չի, այդ բաց չի ավելի շուտ։ Հիմա նայ, այդտեղ դու անունը դնում ես noise, ես անունը դնում եմ residual, noise-ն ու residual-ը իրարից ոնց որ տարբերվում են այն իմաստով, որ residual-ը մեր մոտ գնահատված noise-ն է։ Այսինքն եթե իսկսբանը, երբ որ մենք մոդել չունենք եւ այլն, դա մեր համար noise-ը աղմուկա։ Բայց երբ որ մենք ունենում ենք մոդել, մոդելի արդյունքի ու իրականի տարբերությունը արդեն մեզ վերադարձնում է, մեզ տալիս է այդ residual-ը, որին անունը կդնենք մնացորդ արդեն։ Ու ինքը ոնց որ պարզ է, չէ՞, որ մեր մոդելը ինչ որ բաներ չի կարողանում լավ գուշակի, որովհետեւ ինքը այդ feature-ների վրա չի սովորը, այսինքն մենք ընդդրիքը բաներ կա, որ հաշվի չենք առնում մեր տվյալների մեջ դրանք։ Ու հիմա մենք ոնց որ փորձում ենք արհեստական ձևով մեղմացնենք այդ խնդիրը, այն ամեն ինչը, որ հնարավոր է այդ noise-ից դուրս հանել, դրանք փորձում ենք մենք այս մոտեցումով լուծել, այսինքն այդ մնացորդների վրա, որ մենք մոդել ենք train անում, փորձում ենք հնարավորինս այդ
բանը, մնացորդները կչասնենք, բայց այս խնդիրը միջավերջ լուծել, ոնց որ հնարավոր չի մեծ հաշվով, որովհետև մենք միշտ ընդեղ ինչ-որ սխալներ ունենալու ենք, բայց մեր նպատակը նվազեցնել է հնարավորինս այդ սխալները, չգիտեմ, մոտավոր պարզ էր թե չէ, բայց մի որ այդ նույն բանը շատ անենք, այդ որ գրում ենք էլի, որ ասենք միան էլ regression tree անենք, արդյունքում մեկա էլի ոնց որ overfit չեն կլինի, overfitting-ի վտանգ կա իրականում, իմ խոսանք ես է դրա մասին, միատ ընդհանուր անցնեմ, դրա մասին խոսանք, այս մոտեցումն էլ, ովշում, ես էլ է weak learner-ների վրա հիմնված, այսքան թույլ սովորողների, այսինքն օրինակ decision stump կամ decision tree, որը քիչ խորություն ունի փոքր էլի, AdaBoost-ի նման ինքը էլի փորձում է, էլի boosting algorithm, այսինքն նախորդ մոդելների սխալներն է ինքը փորձում ուղղել, բայց դեռ արդեն այդ սխալները gradient-ի միջոցով են բանարվում, ոնց որ ասենց ասած detect-արվում, սա կհասկանանք, թե gradient-ը ինչ կապ ունի այդ մեր դիտարկած տարբերությունների հետ, AdaBoost-ը իրականում ոնց որ այս gradient boosting-ի ընդհանուր դեպքն է, մասնավոր դեպքն է, երբ որ մենք վերցնենք exponential loss, այս gradient boosting-ի մեջ տենց loss ֆունկցիայի գաղափար կա, որը մենք կարանք փոփոխենք ըստ մեր ցանկության, ու եթե մենք վերցնենք exponential loss-ը, ալգորիթմը կդառնա AdaBoost-ի պես, կարելի է օգտագործել regression-ի, classification-ի, նաև scoring-ի համար, այլ կերպ ասած ranking-ի, հիմա հասկանանք, թե այդ որ ասենք մատների վրա ինչ-որ օրինակ ենք դիտարկում, այդ ինչ կապ ունի gradient descent-ի հետ, դրա համար պետք է ներմուծենք մի հատ loss ֆունկցիա, ըստ միջին քառակուսային loss-ը դիտարկենք, այս բաժանած երկուսը զուտները համար ըստ դրած, որ հածանցյալը վերցնելուց այս երկուսները կրճատվեն, ու հիմա մեր նպատակն է այս loss-ը բոլոր տվյալների վրայով ոնց որ բանանենք, նվազեցնենք, գտնելով այն ֆունկցիան, որը կտա ոնց որ էլի այս բանին մինիմալ արժեք, այսինքն մենք ուզում ենք մի հատ մոդել գտնենք, որը օգտագործելով loss-ը կլինի մինիմումը, հիմա ըստ մեր այդ մոդելի արժեքի, եթե մենք մասնակի ածանցյալն ենք վերցնում այս արտահայտությունից, արդյունքում ստացվում է բանը fx հանած y, ինչի sense, որովհետև մի հատ մինուսը առաջանում, այդ մինուսն էլ մի երկեն, հա, ըստ f-ի որ ածանցում ենք, ստա մինուս անում, տեղերը փոխվում է գումարելիների, ու այդ ռեզիդուալները, որ ասում ենք, իրանք ստացվում է, որ բան գրադիենտի հակառակն է, այսինքն քանի որ մեր նպատակը մինիմիզացիան է, ու եթե ուզում ենք օգտագործենք գրադիենտ դիսենտը, պետք է գնանք գրադիենտի հակառակ ուղությամբ, իսկ այդ գրադիենտի հակառակ ուղությունը ինքը սենց է տրվում, այսինքն մի հատ որ մինուս ենք անում, ստեղ լինում է այս տարբերությունը, այս այն տարբերությունն է, ինչ որ օրինակ Վահրամը ասեց, կարանք բռնենք այդ տարբերությունները, գումարենք ու տենց փորձենք լավացնել այդ մեր մոդելի արդյունքը, գրաֆիկորեն որ պատկերացեք, ինչ որ տվյալներ ունենք, այդ տվյալների վրա ռեգրեսիոն ծառ ենք կառուցում, այս գործողությունը թե կլասիֆիկացիայի թե ռեգրեսիայի դեպքում նույնն է, այսինքն մենք թեկուս կլասիֆիկացիայի խնդիրը լուծելու համար ստեղ մի հատ միջանկյալ ռեգրեսիոն ծառ ենք կառուցում, որի միջոցով փորձում ենք այդ ծառի միջոցով սովորենք ռեզիդուալները, այսինքն այդ սխալները ուզում ենք մենք սովորենք, ստա պարզվում է իմ ձայնը էլի կորել, հա, ընթացքում, հիմա ինձ հետաքրքրող մասը այն է, այսքան խոսացածիցս ինչը չի լսվել, այդ որ թեկեցիք արդեն այս սլայդ այդտեղ կորել, այսինքն ստեղ ամեն ինչ լսվել, հա, հա, լավ, կապերի հետ ոնց որի պրոբլեմ եղավ ու չասնիկներին ռիսկի իջան, նորից էլի մտան, մեր բախտից է, երևի չգիտեմ ինչն է խնդիրը այս վերջին մի քանի օրվա ընթացքում, ուսամ էլ չի լինի, այսինքն ստեղ էներգա գաղափարը, որ մենք ստացանք, թե
լոգիկան որ նա էլի որ ասես տարբերությունն է, հա մենք ինտուիցիայով մենք հասկացանք որ տարբերությունը կարող ենք գումարենք, ու այս ամեն ինչը երևում է նաև այն դեպքում, երբ որ մենք օգտագործում ենք gradient descent ալգորիթմը օգտագործելով այս loss ֆունկցիան։ Հիմա այս ամեն ինչը գրաֆիկոն եմ որ պատկերացնենք։ Ի սկզբանե ունենք ասես տվյալներ x, y, input output։ Կառուցում ենք ինչ որ օգտագործում ենք ինչ որ decision stamp, parse model, հետո դրանով prediction-ներ ենք անում, նայում ենք այդ prediction-ները ինչքանով են հեռու մեր իրական բաներից, y-ներից, բանը կա, ամեն ինչը գրանցում ենք, ու հետո այդ residual-ները որպես output օգտագործում ենք հաջորդ մոդելի համար։ Այս ոնց որ հաջորդ իտերացիան է այսինքն։ Հաջորդ իտերացիայում սրա վրա ենք մի հատ պրոգրեսիոն ծառ կառուցում ու բան ենք անում։ Փորձում ենք այդ նայում ենք այդ դեպքում ինչքան սխալա դեռ մնում ու այդ արդյունքում ստացված ռեզիդուալը արդեն լինում է հաջորդ մոդելի output-ը։ Ու տենց միջավերջ սենց գնում ենք վերջում արդեն այն հույսով, որ բան ենք վերջում այդ ռեզիդուալներից շատ քիչ մասն է մնացել, էլի հնարավորն է շատ բանը մեր այդ արանքում ռեգրեսիոն ծառերը սովորել։ Սևդո ալգորիթմի մակարդակով էս ամեն ինչը դիտարկենք, ունենք սենց տվյալներ, ռեգրեսիայի դեպքում դիտարկենք նախ եւ առաջ input output, output-ը իրական թվեր են, ունենք այն հաճար loss ֆունկցիան, ենթադրենք քառակուսային սխալն է, ու ինչ որ մի հատ learning rate կա, alpha, որը gradient descent-ի համար է նախատեսված, առաջի քայլում այդ առաջին մոդելը ենթադրում ենք, որ ինքը վերցնում է մեր այդ y-ների միջինը։ Ինչի է y-ների միջինը վերցնում, որովհետև այդ արտահայտությունը մինիմիզացնում է այս արտահայտությունը, այսինքն ինքը այն ֆունկցիան է, բարձագույն ֆունկցիան է, որը այս կորուստին կտա մինիմում արժեք։ Իրականում մենք էսի ոնց որ արդեն տեսել ենք, էլի թե ոնց է ստացվում, որ միջինն է լինում նվազագույնը, այս արտահայտությունը նվազագույն արժեք տվողը, դա ռեգրեսիայի ժամանակ մենք անի կարել այդ օպտիմիզացիա խնդիրը լուծել ենք։ Այնց բավականին շատ դրա մասին խոսացել ենք, հենց դրա համար առաջի քայլն, որպեսզի շատ ժամանակ չծախսենք, վերցնում ենք հենց մեր y-ների միջինը։ Հետո ամեն մոդելի համար առաջի մոդելը վերցրինք, հաշվում ենք բաները, սևդո ռեզիդուալները։ Դեստեղ գրադիենտն ենք վերցնում մեր loss ֆունկցիայի ըստ f-ի, նո էսի բանն էլ էս loss ֆունկցիայի դեպքում հենց այդ տարբերությունն է լինում, ու մի հատ մինուս ենք դնում դիմացը, որովհետև gradient descent-ի ժամանակ գնում ենք այդ gradient-ի հակառակ ուղությամբ, ու ստեղ էս բանը fx-ին, էս գլխարկովը ինքը m-1 պահին եղած ensemble-ն է։ Հետո էս ռեզիդուալների արժեքները, որ ստանում ենք ամեն մոդելի համար, ունենում ենք էսի ամեն տվյալի համար, ոնց որ ամեն տվյալին համապատասխանում է մի հատ սխալանք։ Հետո մի հատ մոդել ենք train անում այս data-ի վրա, թե x-ին որպես input, output-ը այդ ռեզիդուալներն են, ու թարմացնում ենք ընդհանուր ensemble-ը։ Իսկան m-երորդ քայլի ensemble-ը լինում է m-1 քայլի ensemble գումարած alpha անգամ hm, այս hm-ը այդ լավացրած մոդելն է, իբր որը սովորել ենք այդ pseudo residual-ների վրա։ Այս alpha-ն էլ իր կշիռն է, դրանը alpha-ն բան learning rate-ն է, այսինքն ստեղ այդ gradient descent-ի թարմացումն ենք անում գումարած, որովհետև ստեղ արդեն մինուսը hf-ի ենք առել, ցած ոնց որ այդ մինիմիզացիան ենք անում, էլի գտնում ենք այդ լավագույն մոդելը, որը կտա լոսին մինիմալ արժեք, ու արդյունքում մեր այդ վերջնական մոդելը լինում է այն մոդելը, ոչ
ամբողջ քայլերը որ անում ենք mhat, այդ վերջնական մոդելը իր մեջ պարունակում է այդ ամեն ինչը, էլի, որ միջև այդ օպտիմիզացիան իրականացրել ենք։ Այսի ռեգրեսիայի համար հիմա եթե ընդհանուր դեպքում դիտարկենք, այսինքն երբ որ loss ֆունկցիան մեր մոտ անպայման չի որ լինի քառակուսային սխալը, այդ դեպքում զուտ փոխվում է այն, որստեղ առաջի քայլում մենք անպայման չի այդ միջինը վերցնենք, էլի, որովհետև այս արտահայտությունը արդեն նվազագույն արժեք ապահովող f-ը արդեն այդտեղ փոխվում է, որպեսզի հասկանանք թե ինչ արժեքը տեղ վերցնենք։ Իհարկե կարելի է բան անենք, շատ չխորանանք սրա վրա, այնց վերցնենք այդ միջինը, բայց բանը կարելի է նաև ոնց որ մի հատ օպտիմիզացիայի խնդիր լուծել, հասկանալ թե ոնց ընտրենք այդ f-ը, որպեսզի մինիմիզացնենք այս արտահայտությունը։ Մյուս ոնց որ ընդհանացնելու տարբերակը այն է, որ այս alpha-ն ոչ թե մենք նախապես ֆիքսենք, այլ ալգորիթմի ժամանակ թարմացնենք։ Ալգորիթմի ներսում հենց կարանք m-երորդ իտերացիայի ժամանակ այդ alpha-ի արժեքը, alpha m-ը վերցնենք որպես այս արտահայտությունը մինիմիզացնող, այսինքն ստեղ մի հատ առանցքում պետքա կոպիտ ասած տարբեր ալֆաներ փորձենք, տեսնենք այդ տարբեր ալֆաների համար որն է այս արտահայտությունը մինիմում արժեք տալիս, նոր հետի վերցնենք որպես ալֆա։ Այսի տես միատիկ ստրատեգիա է, էլի, բայց կարելի է ուղղակի նաև նախապես ֆիքսել ալֆայի արժեքը ու անցնել առաջ, բայց եթե մենք ալգորիթմի ներսում ենք ուզում ալֆային օպտիմալ արժեք տանք, արդեն ստեղ ոչ թե ալֆայ ալնում, այլ ալֆա m-ը լինում m-երորդ քայլը։ Մի հատ էլ կլասիֆիկացիայի համար, լավ, մի հատ եկեք հարցեր տվեք, եթե կան, միջով էս վարամ։ Այստեղ բագինգ նման սաղ նույն ալգորիթմն է, նույն մոդելն է օգտագործում։ Նույն մոդել ասելով, սովորաբար ռեգրեսիոն ծառ ենք օգտագործում, բայց ինքը նույն մոդելը չի լինում, նույն մոդելը, նույն ալգորիթմն է լինում, նույն մոդելը չի լինում, որովհետև տարբեր տվյալների վրա ենք սովորացնում, output-ը տարբեր ալնում էլի ամեն իտերացիայի ժամանակ։ Հա, այդ հասկանալի։ Հա։ Այդ է, ռեգրեսիոն ծառը օգտագործվում հիմնականում։ Դա տենց։ Հիմա կլասիֆիկացիայի համար ոնց է աշխատում։ Այս ամեն ինչը ռեգրեսիայի դեպքներ։ Կլասիֆիկացիայի դեպքում ենթադրենք մուլտիկլաս կլասիֆիկեյշն խնդիր ունենք, կահատ կլասանի, այսինքն կահատ label ունենք։ Այսեղ պետքա ներկայացնենք կամ ներմուծենք կահատ մոդել ամեն իտերացիայի ժամանակ։ Ու այս հավանականությունը, այսինքն հավանականությունը այն բանի, որ երրորդ տվյալի label-ը կանա, եթե այդ տվյալի պայմանով, այս հավանականությունը մենք մոդելավորում ենք օգտագործելով softmax ֆունկցիան, որի մասին խոսացել ենք նախորդ դասին։ Ու ոնց որ ելի օգտագործելու ենք այդ softmax ֆունկցիան, վերջում ստանալու ենք ինչ-որ հավանականություններ, ընտրելու ենք այն կլասը, որի հավանականությունը մեծ ալնելու։ Գաղափարը հետևյալն է։ Հիմա այդ ալգորիթմը տարբերությունը սենց է, այստեղ մեր մոտ էս x-ին, y-ին նես տվյալներ են, որ երկուսն է վեկտոր են, y-ին one-hot encode արած վեկտորներ են, այսինքն մեկը այն ինդեքսի տակ, որին համապատասխանում է այդ տվյալը, մնացած տեղերում 0-ը։ Ensemble size-ը, loss ֆունկցիան էլ s, օրինակ որ loss-ն է արդեն cross-entropy-ն։ S cross-entropy-ն է, բայց սրա տեղը կարելի է օգտագործել ու օգտագործվում է տարբեր բաներ, ֆունկցիաներ, էլի։ Հիմա օրինակի համար ես cross-entropy-ի դեպքն եմ ասում, որը հիմնականում կիրառվողն է, էլի, learning rate-ն է, էլի, որպես input-output-ի, input algorithm-ին սկզբնական մոդելը, որ պետքա նախ սահմանենք այս f-երը մեր մոտ հավանականություններ են։ Ամենաառաջի քայլում ամեն մի կլաս, ամեն մի տվյալի, ամեն մի կլասի հավանականությունը լինում է նույնը։ Այսինքն զուտ վերցնում ենք, միջինացնում ենք այս վեկտորները, ստանում ենք ամեն մի կլասի հավանականությունը։ Այստեղ էս ժին կլասի ինդեքսն է, էլի, տվյալների ինդեքսը i-ով է նշանակած։
Ու ստեղ սկսվում է էլի ցիկլը։ Ամեն մի իտերացիայի ժամանակ հաշվում ենք պսևդո ռեզիդուալները։ Այսի շատ կարևոր պահը, կլասիֆիկացիայի խնդրի դեպքում էլի մենք գործ ունենք բանը, նույն պսևդո ռեզիդուալները, նույն ասելով նկատի ունեմ բանը, իրանք էլի իրական արժեքներ են, հետևաբար մենք որպեսզի իրանց նվազեցնենք ամեն հաջորդ քայլում, մենք էլի օգտագործել ենք ռեգրեսիոն ծառեր, ռեգրեսիոն ծառեր, որպեսզի այդ ռեզիդուալները մինիմիզացնենք։ Ուստեղ տարբերություն ունենա կլասիֆիկացիայի հանդեպ, որ այս նույն բանը արդեն ամեն մի կլասի համար մի հատ ռեզիդուալ ունենք։ Ուստեղ պատկերացրեք, ոնց որ մի հատ մատրից ենք, էլի մենք մատրիցի մեջ ենք լցնելու այս արժեքները, այսինքն ռեզիդուալները մեր մոտ, եթե ենք կլասիֆիկացիա, բան, ռեգրեսիայի դեպքում վեկտորը, այստեղ լինում է մատրից ամեն մի կլասի համար ռեզիդուալները սյան միսյան մեջ են լինելու։ Ու ոնց որ կա հատ ռեգրեսիոն ծառենք կառուցում այս դատայի վրա, այլ կերպ ասած կարանք բան անենք, softmax classifier-ը օգտագործենք այս ռեզիդուալների վրա։ Ուստեղ քանի որ հա նորմալ ամեն ինչ, եթե ուզում ենք ռեգրեսիոն ծառ օգտագործել, հենց կա հատ ծառենք ունենալու, հատեսեք, ռեգրեսիոն ծառ ենք օգտագործում, որովհետև ինքը թույլ մոդել է, այս softmax classifier-ը, ասենք թույլ մոդել չի էլի, դրա համար սովորաբար հենց ռեգրեսիոն ծառը օգտագործում ու այս եղանակով ամեն մի label-ի համար առանձին ծառը օգտագործվում իր համապատասխան այդ ռեզիդուալների վրա։ Ու այն updating process-ը էլի նույն լոգիկայով կատարվում է, ուղղակի ամեն մի label-ի համար այդ process-ը կատարվում է, label-ին համապատասխան ֆունկցիայի համար։ Ու վերջում արդեն softmax ֆունկցիան ենք կիրառում, որպեսզի այդ իրական արժեքները սարքենք հավանականություններ, ու որպեսզի հասկանանք նոր եկած x տվյալը, տվյալի label-ը, վերցնում ենք այդ հավանականություններից մեծագույնին համապատասխան label-ը։ Հիմա հարցեր։ Ռաֆի, դրանք մենք հետ գնանք regression բաների մոտ, boosting-ի մոտ։ Մենք ստացում ենք որ բան, այսը չէ, ընդ որ միտեղ 1/3-ը ինք ստանում, ընդ որ ասացինք անտեսում ենք այդ բահը։ 1/3 անտեսել, 1/3 ինչի, ահա բանը է, տես, ես սրա է, տես, շանսրելի հետ gradient boosting-ի մասն է խոսքը, ոնց որ սադա boost-ն արդեն այստեղ, այստեղ, հա այստեղ, որ բան այդ միջին error-ը 1/3-ից ավելի մեծ է, անտեսում ենք, այդ նշանակում է, որ քշերները չենք փոխում, այդ նշանակում է, հա, որ ստեղից շարունակում ենք մյուս ալգորիթմի մյուս քայլին գնում, էլի, մեթե մյուս ալգորիթմը նույն ալգորիթմն է ու քշերները չենք փոխը, չի ստացի, որ մյուսները ենք անտեսում, ուտենց եթե միտեղ մեծ է 1/3-ից, հաջորդները բոլորը անտեսում ենք, հատենց է դառնում, ոնց էր ոստիեյութին դրա համար է ստեղ ալգորիթմը ավարտվում։ Դա մի հատ այս մասը կքննարկենք մյուս դասի սկզբին, կհիշեցնենք։ Ուրիշ հարցեր, Մարտան, դեր ենք gradient boosting-ի մեջ կլասիֆիկացիայից, ըհը, դեռ այսինքն մենք ամենան այդ միջև softmax-ը անելը, հա, ստանալու ենք մեր տվյալների քանակը label-ների քանակի վրա մի հատ մատրից ու softmax-ը անենք ըստ տողերի վրա, հա, մի հատ նորից կասես, արդյունքում այդ ստանալու ենք մեր տվյալների քանակը label-ների քանակի վրա մատրից, հա, որի ամեն տողի վրա անելու ենք softmax, հա, ըհը, ու իհարկե մենք իմպլեմենտացիայի ժամանակ գուցե մատրիցների հետ գործ չունենանք, որովհետև ոնց որ ամեն դեպքում ռեգրեսիոն ծառ ենք էլի օգտագործելու, բայց գաղափարը այդ է էլի, որ ավելի լավ պատկերացնենք մատրիցով ավելի հեշտ է լինում էլի հասկանալը։ Մեկ էլ դատել հարցն այն ալֆաները, որ ասում ենք ինքը ընթացքում փոփոխվի, ըհը, այդ ավելի շատ չի մեծացնում overfitting risk-ը։ Տես, ինքը ընդհանրապես այս gradient boosting-ը
overfitting-ի խնդիր, անգամ որ sense մտածում ենք, քանի որ մենք այդ սխալները տենց մինիմիզացնում ենք ու մենք գործ ենք ունենում training data-ի վրա, էլի։ Տենց հավանականություն կա շատ մեծ, որ մենք overfit կանենք, էլի, մեր training data-ի վրա։ Սեղ բանն է, որ եթե մեր տվյալները բավականաչափ տենց ներկայացուցչական լինեն, տենց որ հետագայում էլ բաշխումը նույնը լինի եւ այլն, ասենք այդ overfitting-ի խնդիրը կվերանա, հնարավորս կմեռնվի, ու եթե շատ տվյալներ ունենք այդ խնդիրը, այդքան զգացնել չի տա։ Բայց այս gradient boosting algorithm-ի ոնց որ բանը լավացումը, հա, եղելա բանի տեսքով XG boost տենց algorithm կա, էլի շատ հայտնի, շատ տեղերում իրեն կհանդիպեք, ինքը համեմատաբար ավելի նոր ալգորիթմ է իր սրանից համեմատած, այդ դրա ժամանակ արդեն այդ բանի խնդիրն է փորձում լուծել, էլի, այդ overfitting-ի մասնավորապես ընդ ինչ-որ ռեգուլյարիզացիա է կիրառվում, որի շնորհիվ թույլ չի տրվում, որ մոդելը շատ overfit լինի, էլի։ Իսկ սրանից մի քայլ ավել կարակ մի հատ այդ XG boost ալգորիթմի հետ ծանոթանանք, դրանք այդտեղ այդ մասով ինչն է, էլի, տարբեր։ Այդ իսկ այդ XG boost ալգորիթմը ինքը մենակ այդ մի feature-ով չի տարբերվում, էլի, այնտեղ ինչ որ բաներ էլ կան, որ էլի ոնց որ փոփոխել են, որպեսզի ավելի լավացնեն ալգորիթմը։ Ամենակարևոր feature-ներից մեկը այն է, որ այնտեղ ինչ որ զուգահեռացում են իրականացնում, որ հաշվարկները ավելի արագ կատարվեն, ու այդ սովորական gradient boosting-ից ինքը ավելի արագ է XG boost-ը։ Այդի տենց մի թեթև շեղում, բայց այս ալֆաների ընտրությունը ինքը վստահ չեմ, էլի, ինքը հենց այդ overfitting-ի վրա տենց կազդի թե չէ, այսի կարելի է որպես էքսպերիմենտ փորձարկել, մի հատ նենց անել, մի հատ նենց անել, տենալ overfitting-ի վրա այդի տենց ազդեցություն ունենում է թե չէ, այսի հետաքրքիր է, կարելի է մի հատ նայել, էլ, ուղղակի առանց փորձարկելու կարելի է միանգամից ասել, որ ժամանակի վրա այսի կազդի։ Այդ որ հաստատել եմ, մենք եթե ամեն անգամ փորձենք ալֆա ինչ-որ մեթ օպտիմալ արժեք ընտրենք, դա արդեն ինչ կերկարացնի process-ը։ Եթե հարցը չկա, այդ Google-ը ցույց տամ։ Տեսեք, ինչ մասին թե խոսա, Վարամը ասում էր, որ տնայինի մեջ ինչ-որ բաներ տնայինը անելուց այս collab-ի հետ ինչ-որ բան ա եղել, այդ սաղ գրած կոդերը ջնջվել է։ Հիմա երբ որ տնային եք անում, ճիշտ է, հիմա ոնց որ լավ չի, որ վերջում եմ ասում, բայց լրի մոռացել էի, որ սրա մասին չենք խոսացել։ Երբ որ ես ես ուղարկում եմ, ասենք, այդ բանը, կոդերի այդ ֆայլերը, որոնք դուք պետք է լրացնեք, ինչ կարա կանեք, կարա գցեք դա ձեր drive-ի մեջ, կարա հետո ձեր drive-ը mount անեք, ձեր drive-ի պարունակությունը սա collab-ի մեջ հասանելի կլինի ձեզ։ Այդ գործողությունը կարծում եմ տեղակի կանցնանում, այստեղ կարող եք սխմեք, այնտեղ սպասում եք մի երկու վայրկյան, ու այստեղ հիմա արդեն ձեր drive-ը երևում է, ասենք էս my drive, հիմա ես եթե էս my drive-ից մեջ ինչ-որ կոդ եմ գցում եւ այլն, այստեղ կարամ ես ինչ ուզեմ դրանց հետ անեմ, հիմա չգիտեմ այստեղ ինչ ունեմ ես ապշավոր, կարճ ասած այստեղ ես եթե ունենամ ինչ-որ մի հատ Python-ի ֆայլ, ավ եթե չունեմ, կարամ ավելացնեմ, խոսքը։ Այստեղ ավելացնելու համար ասենք new file։ Այս եթե ընդհանրենք էսի ինչ-որ մի հատիկ ֆայլը, որը դուք գցել եք ձեր drive-ի մեջ, հիմա էսի ուզում եք փոփոխեք, մեստեղ ինչ փոփոխություն անեմ, արդեն իմ drive-ի մեջ դա պահպանվելու է։ Եթե դաժե ես ամեն ինչը ավարտվի եւ այլն, դա չի կարելու։ Մենք իմ drive-ի մեջ որ գնամ, որ ասեմ, միտե ասենք այդ SVM-ը պիտի երևա։ Այսա, SVM-ը։ Ու չի բացում, բայց կարճ ասած, բոլոր փոփոխությունները պահպանվելու են ու այլ ես խնդիրը չեք ունենա։ Արամ։ Բայց import անելուց պետք է գրեմ from drive.my drive-ը, ասենք import։
Չէ, նայ, հիմա տես, հիմա ես քո ստեղ բանը եղել է արդեն։ Drive-ի պապկեն կա։ Կարաս դու մի հատ ստեղ directory-ը փոխես։ Իսկին հիմնական directory-ն, եթե հիմա ինչ-որ content folder-ն է, հիմա դառնում է drive, ես cd-ն change directory հրամանա, drive, my drive, my drive, ուրա։ Ու խոսքի ստեղ է ընդհանրենք իմ հետ բանը, ֆայլը ստեղ եմ գցել, կամ այն ֆոլդերի մեջ, որտեղ գցել եմ այդ ֆոլդերի անունը, ստեղ գրեմ։ Ու ստեղ հիմա որ ես import svm եմ անում, արդեն ինքը նորմալ պետք է որ աշխատի։ Մենք ստեղ կարամ նամփա ինչ-որ բան գրեմ, ասկի, սենց։ Չի, ահա դե, ստեղ ինչ-որ ֆունկցիա այդ արենք։ Աշուն պարզ է, չէ, էլ բանշանում, սաղ չխանում, այսի սվալ բան էր։ Այս մոտեցումը ավելի հարմար է ու տենց խնդիրներ չի առաջացնի, էլի։ Ու հետագայում այս վերաբերում է նրանց, ովքեր պրոյեկտներին մասնակցում են եւ այլն, այս սորակոչին գնացողներ, եթե դուք ինչ-որ dataset-ի հետ գործ եք անում, կարաք այդ dataset-ը միանգամից drive-ի մեջ գցեք ու այդ բանը անեք, էլի, որպեսզի ամեն անգամ upload չանեք այդ եկա dataset-ը, այդ խնդիրը ցոնց էլի կարաք լուծեք, էլի։ Ռաֆին էլ հարց ունի։ Հա, նշանջած մեզ դասից գրում քնությունից հարց եմ ուզում տալ։ Հա, մի հատ միջով այդ հարցը տալը, ես մի հատ էլ բան ասեմ, նոր այդ հարցը կտաս։ Այս այդ կոլաբի մասն է ուզում ասել, որ ասեցի, մի հատ էլ ուրեմն հեսա լինքը ձեր հետ share կանեմ։ Ուրեմն այս շատ հատ միջով երկու շատ դիորը ունենալու ենք սենց մի հատ մրցույթ կեգլում ձեր միջով։ Ոնց որ ովքեր որ այս լինքը ունեն, իրենք կարան մասնակցեն, ես հետեւաբար այդ լինքը ցանկալի է ուրիշ մարդկանց շտակ, չնայած անցած տարի էլի ես անցած տարի չանցած բեջի ժամանակ որ մենք այս բանը անում ենք, մրցույթ անում ենք, ընթացքում մի հատ մարդ էր մտել, որ անծանոթ ես իմ որ երկրից էլի մասնակցում էր։ Ինչ պետք է անեք, կեգլի սովորական մրցույթի պես է, ուղղակի տարբերությունն է, որ ես եմ սարքել, նախորդ տարվա նույն խնդիրն է, նախորդ բեջի նույն խնդիրն է, ուղղակի մի քիչ շատ աննշան փոփոխություններ արված, մանրամասները ամեն ինչ ներկայացված է, թե ինչ խնդիր է, ինչ պետք է անեք, դատան, այս դատա մասից պետք է քաշեք, դատայի մասին ներկայացված է, ստեղ ինչ դատա է, ոնց որ կիբեր հարցակումների հետ կապված, ստեղ training data-ն է, test data-ն է, պետք է քաշեք ու տեսեք, հիմա այս test data-ն որ կա, ինքը իր մեջ պարունակում է մենակ input մասը, այսինքն մենակ կոպիտ ասած x-ն է ձեզ տրված, դուք այս training data-ի մեջ արդեն ունեք x ու y-ը, input-ն ու output-ը, այս training-ի վրա պետք է model կառուցեք, model-ը ստուգեք test-ի վրա, ստանաք prediction-ներ ու ստեղ submit անեք prediction-ները, այսինքն դուք ձեզնից մենակ հասնում է, ստեղ submit predictions սխմեք, իհարկե առաջի անգամ պետք է գրանցվեք, ձեր անունը հավաքեք, ընդ որում ձեր անունը, ազգանունը պետք է միջավայրը շահավաքեք ու արդեն կարաք սկսեք ձեր մոդելների միջոցով ստացված prediction-ները submit անել ու տենակ ինչ արդյունք եք ստանում։ Հիմա այդ արդյունքները ասվածը երկու ձևով է բանարվում, հաշվարկվում։ Դուք տենալու եք public leaderboard կոչվածի վրա ձեր կողմից ստացված արդյունքը։ Հիմա այս ամեն ինչը նախորդ տարվա ուրեմն արդյունքի վրա ցույց տամ։ 29 հոգի մասնակցեց նախորդ բեջի ժողովրդից, հեսա արդյունքները երևում է ձեզ։ Երբ որ դուք ինչ-որ բան եք submit անում, ստեղ ինչ-որ դե score-ը հաշվարկվում, այդ score-ի մասին ընդեղ մանրամասն գրած է, բայց վերջում արդեն երբ որ մրցույթը ավարտվում է, այս մրցույթը ավարտվել է մի շաբաթից, մյուս երկու շաբթի, մինչև ժամը 4-ը։ Մրցույթը, որ ավարտվում է, այս պատկերը նույնը չի մնում, այս պատկերը կարա փոխվի,
կախված նրանից, թե ձեր մոդելը ոնց որ ինչքան է overfit եղը եւ այլն եւ այլն։ Հիմա օրինակ պատկերը հետեւյալն է, բայց մրցույթից ավարտվելա վերջնական հաշվարկը իրականացվելա, արդեն լիքը բաներ փոխվել է, ասենք մարդը 10-րդ տեղից եկել է 3-րդ տեղ օրինակ։ Հիմա այս ամեն ինչը ինչի հաշվին է կատարվում, որովհետև այս private leaderboard-ի վրա երբ որ հաշվանը ձեր մոդելի արդյունքը հաշվարկվում է, մենակ օգտագործվում է 7 test data-ի 70%, այսինքն այն data-ն, որը ես ձեզ տվել եմ, դրա 70%-ն ընդամենը օգտագործվում։ Այսինքն դրա հաշվին կարա տես տարբերությունը լինել ու վերջում ոնց որ ասած հաղթում են այն մարդը ու մոդելը, որ ավելի քիչ է overfit եղը training data-ի վրա։ Այս public ու private leaderboard-երի հետ կապված, հիմա ստատենում եք թիվ, ասենք 18 նշանակում է այս մարդը 18 հատ փորձ արել ու ստեղ որ գրած է 29-ը team ասելով նկատի ունենք մի հոգի։ Ընդհանրապես Google-ում թույլ է տրվում խմբերով մասնակցել բանին, մրցույթին, բայց կոնկրետ մեր դեպքում մենք դա կանենք անատակ։ Կգրեք ձեր անուն ազգանուն, այս է մի հատ անծանոթ մարդ մասնակցել էր մեր հետ, բայց 21-րդ տեղում էր։ Հա, ինչ հարցեր ունեք, եթե հարցեր ունեք, դրանց պատասխանեմ։ Վերջ։ Մասնակցությունը պարտադիր է այս մրցույթին։ Այդ հարցը լավնա, մասնակցությունը պարտադիր չի, բայց առաջի 3 տեղ գրավողները կստանան ավելալ կրեդիտներ machine learning առարկայի համար։ Հասնարապես առաջինը 15%, 100%-ից 15%-ը կստանան, երկրորդը 10, երրորդը 5%։ Այս մարդիկ անցած անգամ ստացել են, այդ որպես մոտիվացիա էլ, ես կնում, որ դա կարա մոտիվացնի։ Լավ, ընդհանրապես շատ լավ ձև է այսի, հասկանաք, թե գործնականում ինչքանով եք տիրապետում այս ամեն ինչին, որովհետև ձեզնից ամեն դեպքում լիքը բաներ է պահանջվում իրականացնել, ասենք դատան ինչ որ պետք է մշակեք եւ այլն եւ այլն, այս պրոցեսում էլ լիքը բաներ սովորելու եք, ոնց որ խորհուրդ եմ տալի, բոլորը դել մասնակցեք։ Ինտենս ուրիշ Արամ, իսկ երբ որ այդ predictions-ը գցում ենք մեր այդ score-ը, այդ accuracy-ի նման բան է, հա, հասկանում եմ։ Score-ը and F score-ն է, որի մասին անցած դասին խոսացել եմ, ուղղակի macro F score-ը ենք կոչվում, դա բանն է։ Այս evaluation versus mec, սա ինքը ներկայացնում է, այդ macro-ն ինքը բանն է, քանի որ ընդհանրապես այս F-Max score-ը ինքը սահմանված է, դե օգտագործվում է իր մեջ precision-ը, recall-ը, դրանք էլ նախատեսված են binary classification-ի համար, իսկ մենք կոնկրետ այս խնդիրը մեր մոտ binary չի, այլ մի 5 class-ի, կարծեմ 5 թե 4, չեմ հիշում, կարծեմ 5 class-ի խնդիր է։ Աստեղ պետք է մենք ինչ-որ ձևով այդ F-Max score-ը ստանալու համար պետք է ինչ-որ ձևով համախմբենք այդ արդյունքները, այսինքն մենք դիտարկում ենք, ընդհանրապես հաշվում ենք սենց մի կլասը մյուսների նկատմամբ, տենց հաշվարկում ենք այդ F1 score-ը, հետո օրինակ վերցնում ենք դրանց միջինը, կամ այդ կարանք միջինը վերցնելու փոխարեն, ասենք ինչ-որ ձևով կշռավորված միջին ստանանք, կախված տվյալների քանակից ամեն մի կլասի, որ գրեք macro F score ու կարդակ դրա մասին, կպատկերացնեք էլի ինչ լոգիկա ա դա հաշվարկում, բայց ինքը 0-ից 1-ը ընկած էլի թիվը, ինչքան 1-ին մոտ, այդքան լավ։ Այսինքն դրանից ելնելով կարանք իմանանք overfit ենք եղել, թե չենք եղել։ Հա, մեր data-ը ընկիսենք, այս։ Որպեսի լավ մոդել ստանաք, հիմա ես ոնց որ սա այն ինչ որ միջով էս ասել եմ, իրականում ոնց որ դուք պետք է այդ ամեն ինչը գիրառեք, բայց փաստացի մի հատ եմ ասում, երբ որ դու ես ձեզ տալիս եմ test data, որի իրական label-ները ձեզ անհայտ են, ես դա ձեզ չեմ տալի, փաստացի։
Հետևաբար դուք այս test data-ի հետ կապված ոչ մի բան չեք կարող անել, բացի իր վրա prediction անելուց։ Հետևաբար ձեր սաղ մոդելի հետ կապված մոդելի ընտրությունի, per parameter-երի հարց եւ այլն սաղ training data-ի վրա եք անելու։ Ուտեղ հարցը ոնց որ ոնց կանեք էլի, ինչ մոտեցում կօգտագործեք էլի, ու դրանից կախված էլ արդեն այդ overfitting-ի խնդիրը կամ կունենա, կամ չեք ունենա, ու տենց։ Ռաֆի, իսկ մենք կարող ենք օգտվենք մեր անցած ալգորիթմներից, թե ինչ որ ինչ ուզաս կարաս անես, ինչ ուզում ես նեյրոնային ցանց, ուզում ես, ես իհարկե խորհուրդ եմ տալի մեր անցածի շրջանակներում անեք, բայց եթե ժամանակ ունեք ու հավես, խրախուսում եմ ամեն դեպքում, ինչ ուզում եք կարաք փորձեք, ուղղակի միատիկ բան կա, պայման կա, որ ամենավերջում եթե դուք ինչ որ արդյունք ունենաք, դուք պետք է այդ արդյունքը ներկայացնեք, իսկ դուք չեք կարա ինչ որ ձևով, իհարկե ասենք ասեմ, այդքան էլ հնարավոր չի խարդախության միջոցով լավ արդյունք ունենալ, բայց ամեն դեպքում եթե ինչ որ տենց մի բան կարանակի անեք, դա վերջում չի հաշվի այն դեպքում, եթե դուք չկարանաք ցույց տաք, թե ինչ մոդել եք օգտագործել ու ոնց որ նորից այդ ամեն ինչը ռեզուլտատը ստանաք, էլի։ Բայց մոդելի ընտրության հարցում ազատ եք, ինչ ուզեք կարանաք անեք։ Մենակ բանը, ձեր վրա սահմանափակում կա դրված, ամեն օր կարաք 3 հատ փորձ անեք։ Այսինքն ստեղ submit անելուց դուք օրվա ընթացքում մենակ 3 հատ բան կարաք submit անեք։ Դրանից ավել արդեն պետք է սպասեք օրը փոխվի, նոր հաջորդը անեք։ Իսկ ավելի լավա դուք ձեր կոմպի վրա ինչ-որ բաներ փորձարկեք, համոզված եղեք, որ ինչ-որ լավ արդյունք եք ստացել, նոր այդ արդյունքը submit արեք։ Իսկ արդյունք submit անելու համար այս ֆայլը կնայեք, ստեղ ոնց որ ներկայացված է ինչ ֆորմատով պետքա լինի ձեր այդ submission ֆայլը, էլի։ Պետք է ունենա index ու համապատասխան prediction։ Այսքանը գլխավորի մասին, մնացած հարցեր եթե առաջանան, արդեն ընթացքում իսկ կգրեք, այտենց կպատասխանեմ։ Այսքան մի հատ վերջնական բան ասեմ, ձեր այս submission sample-ը որ նայեք, ինքը իրականում երկու ցյուն է պարունակում. index-ներ, տվյալների index-ներ ու predicted արժեք։ Այդքան բան։